Բարի լույս մեր շատ սիրելի հեռուստադիտողներ։ Բարի լույս բոլորին, այսօր 5-7-ի է եւ դեկտեմբերի 8-ն է, այսինքն հերթական աշխատանքային շաբաթը կարծես թե մոտենում է ավարտին, բայց առաջիկա 2 օրն են այսօր էլ հետը, մենք խոստանում ենք լինել ձեր կողքին, ես եւ Անահիտը, ուզած-չուզած մենք։ Ուրախության լավագույն առիթն այն է, որ մենք ինքներս ենք ստեղծում, ես եւ Անին խոստանում ենք ստեղծել առաջիկա 2 ժամը լավ առիթներ ձեզ համար։ Պարա Պանամայում այսօր կտոնեն մայրերի օրը, այնպես որ նրանք եւս ունեն շատ ուրախ առիթ, ուրախանալու եւս մի առիթ։ Ֆրանսիայի Լիոն քաղաքում մեծ շուկով կնշեն լույսի տոնը, որի ընթացքում քաղաքի բոլոր բնակիչներն իրենց տների պատուհաններին վառվող մոմեր են դնելու, իսկ փողոցները կլուսավորվեն հազարավոր լապտերիկներով։ Դե ի՞նչ սիրո դրսևորումների մասին, որոնք որքան էլ նման են, միևնույնն է, տարբերվում են ազգային առանձնահատկությունների ուժով։ Օրինակ Թայլանդում սիրելի մարդուն ընդունված է ասել «փղիկս»։ Վագրիկս։ Բրազիլիայում սիրելի կանանց դդմիկ են ասում, կայև կանեք չեն վիրավորվում, Ինդոնեզիայում իմ սրտի միրգ։ Այդ ավելի գեղեցիկ էր, Իսպանիայում սիրած աղջկան շաքարի կտոր են կոչում։ Ահա, մեզ մոտ էլ կարծես նման է, Ֆինլանդիայում սիրած կանանց հացի փշուր են ասում, հացի փշուր ջան, մի հատ փշուրները կմաքրես։ Հացի փշուր, իսկ Տիբետում իմ սրտի ամենահարգի թույն։ Թույն, իհարկե, կինը թույնը բնականաբար այլ տարբերակ չէր կարող ունենալ։ Օցենք էլի օզորով։ Ասում ես ու թողումն է։ Էկվադորում եւ Հարավային Ամերիկայում էլ անկախ արտաքինից բոլոր սիրելի կանանց կոչում են իմ Չարլիկ, այո, Չարլիկ Փամփլիկ, հաճելի է։ Այո, այո, միայն երբ ոչ իրական ես այդպեսի են Մեքսիկայում, իմ պարապ, սա էլ Թուրքիայում, իհարկե, իմ Բադրջան դրանից է։ Ինչ են հասկանում։ Իտալիայում իմ միկրոբիկ շատ մաքրասեր են հոզորով չի։ Չինաստանում իմ խորտակվող ձկնիկ, իսկ մեզ մոտի չեն ասում Անի ջան։ Ինչ ասես չեն ասում, այս գանձը, սարևը, սիրտս, հրաշքս, կյանքս, միակս, սերս, իմս։ Դե ինչ ասեմ, մեր եթերում բոլորիդ համար եւ բոլորիդ սիրո համար, լավ տեսահոլովակ։ Եվ լավ երաժշտություն։ Օքեյ։ Անկրկնելի Նատալի Պորտմանը, Ջոնի Դեպը, Մայ Վալենտայն կատարմամբ արտնացրեցին բոլոր նրանց, ովքեր սիրել գիտեն։ Արտնացրեցին սերը մեր մեջ, Անահիտ։ Ինչևէ, հաշվենք հարուստ մարդկանց փողերը, Արդկանց գվարները։ Շվեյցարիայի բանկերը մտահոգություն են հայտնել այն մասին, որ իրենց մոտ կուտակվել են խոշոր հաշվեհամարներ, որոնց տերերը չեն հետաքրքրվել իրենց գումարներով 50 տարուց ավելի։ Սիրելիներս, մենք պատրաստ ենք, հանգիստ ուղարկեք մեզ եւ ոչ մի խնդիր։ Մենք հաճույք չենք տեսնում, միշտ կհետաքրքրվենք, խոստանում ենք։ Միշտ կօգնի մեզ, խոսքը բավական կլորի գումարների մասին է, օրինակ սկսած 500 շվեյցարիական ֆրանկից մինչեւ միլիարդավոր դոլարներ։ Մոռացված գումարները շվեյցարական բանկերը պատրաստ են տալ օրինական ժառանգներին բավարար պատուհանների դեպքում։ Ուր է իմ այն պապիկը, կորցրած պապիկը։ Ի դեպ 2015 թվականից Շվեյցարիայում գործում է օրենք, որի համաձայն, եթե բանկի հաշվետերը չի հետաքրքրվում իր գումարներով 10 տարվա ընթացքում, իսկ 50 տարի անց գումարը ոչ թե պակասում է, ոչ էլ ավելանում է, ապա հաշվեհամարի մասին տեղեկատվությունը կարող է հրատարակվել եւ երջանիկ ժառանգները այն գտնելու հնարավորություն կունենան։ Բավական է միայն հետևել այդ ցուցակներին ու ծանոթ անուն տեսնել դեպքում, ցանկում լրացնել նախկին միլիարդատիրոջ ազգական լինելու ապացույցները, ապացույցների հարցաթետիկը։ Ես նրա մոր քուրի տղայի, իսկ քանի որ մենք գիտենք, որ բոլորը հայերից են ծնվել եւ ամեն երկրորդ ցանկացած աշխարհում ինչ որ մի բարեկամ ունի, ապա շատ շուտով մենք բոլորը կհասնենք ցուցակները կարդալ։ Այո, կարդացեք ցուցակները, հաստատ այնտեղ հեռավոր բարեկամ ունեք։ Ասենք այլ լուրերին այժմ անցնենք։ Հայաստանի ծանրորդներն առաջին մեդալն են նվաճի Իսրայելում անցկացվող ծանրամարտի Եվրոպայի երիտասարդական առաջնությունում։ Շնորհավորում ենք մեզ եւ բոլորիս։ Եվ շնորհակալություն հայտնում նրանց, մինչև 20 տարեկանների մրցաշարում 77 կիլոգրամ քաշային ծանրոր Դավիթ Հովանիսյանը համառ պայքարում գրավել է առաջին հորիզոնականը եւ արժանացել է ոսկե մեդալի։ Բրավո Դավիթ, մենք քեզ հետ ենք, ապրես։ Նա երկամարտում ցույց է տվել 326 կիլոգրամ արդյունք, ընդամենը 1 կիլոգրամով առաջ անցնելով լատվիացի եւ ռումինացի հակառակորդներից, որոնք զբաղեցրել են համապատասխանաբար երկրորդ եւ երրորդ տեղերը։ Ասում ես 1 կիլոգրամն ինչերը փոխում, ինչ հրաշքներ է գործում։ Ավելի վաղ փոքր բրոնզե մեդալներ էին նվաճել Սմբատ Մարկարյանը, որը երկամարտում զբաղեցրել է 6-րդ հորիզոնականը, եւ Իզաբելա Յայլյանը 5-րդ հորիզոնականը զբաղեցնելով նրանց եւս շնորհավորում ենք եւ առաջիկայում ավելի մեծ նվաճումներ ենք ցանկանում։ Դե ի՞նչ, իսկ այժմ անցնենք Հայաստանի ամենասպորտային, ամենահումորով, ամենաստեղծագործ քաղաքին, դե իհարկե մեր սիրելի Գյումրին։ Հայաստանի արվեստների եւ արհեստների մայրաքաղաքի բնակիչների մասին կպատմի տեսանյութը։ Հենց հիմի դիտենք։ Դիտենք, դիտենք։
Ես ծնվելով Գյումրիում եւ 18 տարի ապրելով մի քիչ մեծ բերան, հաճախ ինքնահավան, երբեմն գլուխ գովան, միշտ տեղին սրամտություններով ու երբեք չվերջացող հումորով գյումրեցիների հետ, հաճախ լսել ու վստահ եմ եղել։ Օրիսանը մենակ Լեննագանից կրնայեղնի։ Շատ լավն են, շախով շուխով մարդիկ են մեր գյումրեցիք։ Իրանք որպես կանոն շատ բարի, շատ տաղանդավոր անձնավորություններ են։ Հումորով են, ամեն ինչ են, հյուրասերել են, լավ ժողովուրդ են, բախտ չունեն ուղղակի։ Հումորի զգացումը, հյուրասիրության մեծ մակարդակի հյուրասիրությունը, ինչ ասեմ, շատ հոյակապ մարդիկ են։ Գյումրեցիները նախ հումորով են հայտնի, խելացի մարդիկ են, շատ խելացի մարդիկ են տվել։ Գյումրեցիները յուրահատուկ մարդիկ են, հումորասեր, ոնց որ ծայրահեղություն, ծայրահեղություն, կան շատ լավ, կան շատ լավ, վատ։ Մնում է, որ բանը ամբողջ ազգով կայնենք այդ մարդկանց օգնենք։ Ալեքսանդրապոլ Լենինական Գյումրի արհեսների ու արվեստների քաղաք, հումորի մայրաքաղաք, որը լինելով Հայաստանի երկրորդ քաղաքը, առաջինն էր երաժշտության, գիտության, թատրոնի, գրականության, սպորտի ու նաև հյուրասիրության հարցում։ Գյումրին միշտ եղել է լավ ու լավ եմ։ Գյումրին շատ լավն է։ Սիրելի, կոտրված, վերականգնված, այդպիսին, բայց հումորը չկորցրած, ամենակարևորը։ Թեկուզ մի քիչ գլուխ գովան, բայց տեղնել ունեն Արմեն Տիգրանյան ու Գուսան Շերա, Վարդան Աջեմյան ու Մհեր Մկրճյան, Հովանես Շիրազ ու Ավետիք Իսահակյան։ Եվ սա դեռ ամենը չէ, Յուրի Վարդանյանից մինչև Նազիկ Ավդալյան, Տիգրան Մարտիրոսյաններ և իհարկե Արթուր Ալեքսանյան։ Գյումրում ապրող ժողովուրդ է, ես օդն ու ջուրը օգտագործողը երբեք վատմարդ չի կարողանա լինել։ 28 տարի անց է երկրաշարժից, կարծես 3 լիներ, ամենակարևորն որ մարդիկ իրենց ոգին չկորցրեցին, չկախտեցին, մնացին, արարեցին։ Ամենալավ մարդիկ են ես, Գյումրեցուն ցավտանի մարդ մեծատար հասկացողությունով։ Գյումրեցին միշտ գյումրեցի է մնացել, լավ իմաստով էլի։ Դե կռնամ բանալիս եմ, Գյումրին թասիբով է, գյումրեցիները թասիբով են, բայց երևի հումորը առաջին հերթին նշեմ։ Իս մեր Լեննագանի ժողովուրդը Գյումրվա հյուրասեր են եղել, առուկ, փառուկ մարդիկ են եղել, բայց հիմի շատ խեղճ են այդ համար, շատ։ Ինչ կարել գյումրեցին Նեության Մեքյանի իր թասիբը չի կորցնի։ Համ համով է, համ հոդով է, համ հումորով է, ամեն ինչով։ Չեղած տեղից էլ լավ ապրող։ Թեպետ Գյումրիի պատմությունն ու գյումրեցիների կյանքն այսօր բաժանվում է երկու կեսի 88 թվականի երկրաշարժից առաջ ու հետո։ Այսինքն՝ բարեկեցիկ կյանք տներում, տաք ու ապահով, օրվահացով ու ամենօրյա աշխատանքով և հետո արդեն կյանք տնակներում, ծակ տանիքներով, առնետ մկների հետ համատեղ, օրվահացը հայթայթելու առավոտներով ու հաճախ դատարկ ստամոքսով անկողի մտնելով։ Եվ այնուամենայնիվ գյումրեցու տեսակը այսպիսինն է. լավատես, հումորով, պատվախնդիր ու դա փոփոխման ենթակա չէ։ Ժողովուրդը դե շատ այսպես ասած մարդ սիրող ժողովուրդ են, հացով, ջրով, ամեն ինչով, յոլով, գայդով, մեր լեզվով ասած էլի, դե գյումրեցին գյումրեցի է մնում էլի։ Կարելի է ասել, որ գյումրեցին հենց Հայաստանի հայելին է, կենտրոնն է։ Իրինա Մկրճյան, Լենա Հովանիսյան, Արթուր Մելիքյան, Արտակ Մարտիրոսյան, Արավոտը Շանթում։ Դսի այդ պիստոլետը վերը տար։ Դե ինչ, ողջունում ենք բոլոր գյումրեցիներին, իսկ այս պահին մեր եթերում կոմերցիոն դադար է։ Վերադարձանք գովազդից հետո և այժմ ժամանակն է հիշելու մեր գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Ծաղկաձորի ոսկու աշխաչ հյուրանոցային համալիրը։ Հյուրանոցում գործում է մանկական խաղահրապարակ, լողավազան,
բարձրակարգ համարներ ու հանդիսությունների ամենամեծ սրահը։ Ամանորի տոներին ընդառաջ ամրագրեք ձեր տեղերը Ծաղկաձորի Ոսկու աշխարհ հյուրանոցային համալիրում։ Ոսկու աշխարհ հյուրանոցային համալիր հեռախոս համարն է 010-58-30-06։ Շարունակեմ։ Շնորհակալություն։ Մեր գործընկերն է նաև Ուռենի ռեստորանային համալիրը, ընտանեկան և ընկերական ժամանցը կազմակերպելու հիանալի վայր։ Համալիրում գործում է նաև Ուռենի Պանդոկը, հայկական խոհանոցի հայտնի ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, լուսային և ձայնային հագեցվածություն և կենդանի երաժշտություն։ Այս ամենը անմոռանալի կդարձնեն ձեր կյանքի ամենահիշարժան տոները։ Հանդիպման վայրը անփոփոխ Աշտարակի խճուղի 2 Վահագնի թաղամասի դիմաց, հեռախոսահամար 010-39-59-60։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում է բոլոր օրգանների համակարգչային ախտորոշում, անոթների դուպլեքս հետազոտություն, հոդերի սոնոգրաֆիա, էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, նյարդերի և մկանների դիագնոստիկա և վիտամին D-ի ախտորոշում արյան մեջ։ Այս ամենը կատարվում է զեղչված գներով, իսկ վահանաձև գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը և 4-14 տարեկան երեխաների ճիճվակրության ստուգումը կատարվում է միանգամայն անվճար։ Իմա բժշկական կենտրոն, Հաստեն Մաշտոցի 33-1, հեռախոսահամար 50-80-50։ Իսկ առողջության թեման կշարունակի օրվա տեղատոմսը մեր գործընկերուհի Իրինա Մկրտչյանի հետ։ Վարելիս վիճակագիրները փաստում են, որ մոլորակի բնակչության 80%-ը շաբաթը նվազագույնը 2 անգամ ունենում է այս կամ այն սրության գլխացավ։ Գլխացավի ինչ տեսակներ են տարբերվում և կլինիկորեն ինչպես կարող ենք հասկանալ, թե մեզ մոտ որ տեսակն է, պարզենք Իմա բժշկական կենտրոնի բժիշկ նյարդաբան Լինա Զուբալովայի հետ։ Բարև ձեզ։ Այսպիսով գլխացավերը իրենց տարածվածությամբ բավական հաճախադեպ երևույթ են ու ինչ տեսակներ են տարբերվում այսօր։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ գրեթե չկա երևի մարդ, որը գոնե մեկ անգամ իր կյանքի ընթացքում չունենա գլխացավ։ Եվ իհարկե դիմելիության, հա, առաջնային դիմելիության մեջ նյարդաբանների և ընդհանրապես թերապևտների գլխացավը կազմում է երևի թե առաջի տեղը։ Եվ գլխացավերի մեջ մենք տարբերում ենք առաջնային և երկրորդային տիպի գլխացավեր։ Ինչ է նշանակում դա։ Առաջնային տիպի գլխացավերի ժամանակ մենք չենք հայտնաբերում որևիցե օրգանական սուբստրատ, այսինքն ինչ-որ հիվանդագին վիճակ ուղեղի հետ կապված, իսկ երկրորդային տիպի գլխացավերի ժամանակ մենք ունենում ենք այս կամ այն այլ հիվանդություն, որի դեպքում գլխացավը որպես սիմպտոմ է առաջ գալիս։ Այս անգամ առաջարկում եմ շեշտը դնել հատկապես առաջնային գլխացավերի դեպքում, որտեղ դրանք որպես կանոն ավելի հաճախադեպ են ու ամենօրյա են։ Կենցաղավարությունից դուրս գալով 21-րդ դարի հետևանք է, տեխնոհետևանք եւ այլն։ Այն ինչ տեսակներ ունենք մենք։ Այո, եկեք այսօր խոսենք առաջնային տիպի գլխացավերի մասին եւ ընտրել եմ ամենատարածվածները։ Դա կլաստերային գլխացավն է, լարվածության գլխացավն է եւ միգրենն է։ Սկսենք միգրենի տիպի գլխացավերից, հա։ Միգրենային տիպի գլխացավը սովորաբար դա գլխի կես մի կիսագնդում տեղակայված ցավ է, որը ավելի հստակ կոնցենտրացված է աչքի և քունքի շրջանում, բնույթով ինքը պուլսացիայի նման ցավ է, բավական ուժգին է և կարող է տևել մի քանի ժամից մինչև 3 օր։ Ես սովորաբար սիմպտոմները գլխացավի ունեն նաև ուղեկից սիմպտոմներ, դրանք սրտխառնոցն է, դա փսխումն է լինում, լուսավախությունը, հա, պացիենտը ուզում է առանձնանալ, առանձին մնալ, մինչև անցնի գլխացավը, դրանք բավական բնորոշ են այսպես կոչված սովորական միգրենոս նոպայի ժամանակ, բայց իհարկե ունենք նաև այլ տեսակի նոպաներ, որոնք մի քիչ ավելի քիչ են հանդիպում, քան իմ նկարագրած, արդեն իսկ նկարագրած նոպա։ Եվ դեղորայքը չի օգնում ցավազրկողները, թե ցանկալի չեն։ Չէ, իհարկե օգնում են եւ պետք է օգտագործել գլխացավի ժամանակ եւ ինչքան վաղ շրջանում օգտագործվի դեղահաբը, այնքան ավելի շուտ կարելի է անցկացնել գլխացավը։ Պարզապես ցանկացած դեղահաբ չի կարելի։ Երկրորդ տեսակի գլխացավերը դրանք լարվածության գլխացավերն են։ Լարվածության գլխացավերը ավելի շատ կապված են ձեր նշած մեր զարգացման հետ, տեխնոլոգիաների հետ եւ այլն։ Եվ տեղակայությունը գլխացավի հիմնականում լինում է ճակատային, ծոտրակային շրջանում։ Այստեղ պացիենտը գանգատվելիս նշում է, ոնց որ գլխիս ինչ-որ մի բան հագցրած լինի, սենց ու սեղմում է, հա, օղակ հագցրած լինի գլխին և սեղմի, և շատ ժամանակ պացիենտը գալիս է, սենց գլուխը ձեռքերի մեջ բռնած, երբ որ արդեն ցավ է ունենում։
Այսպիսի գլխացավը կարող է ամսվա մեջ մինչև 15 օր էլ տևի եւ նույնիսկ ավելի։ Եթե մենք ունենք էպիզոդ ամեն օր 15 օր անընդհատ լինի այդպիսի գլխացավ, եթե կա մինչև 15 օր գլխացավ, դա էպիզոդիկ ենք կոչում, եթե 15-ից ավել արդեն քրոնիկական լարվածության գլխացավ ենք կոչում։ Այս դեպքում իհարկե շատ կարևոր է լարված է լինում հարվողնաշարային մկանները ծոծրակի շրջանում, պացիենտը ինքը ավելի լարված է լինում, ասեն աժիտացված է լինում, եւ շատ կարևոր է այստեղ նաեւ բացի դեղորայքային բուժումից, որը օգտագործում է, իսկ այստեղ հիմնականում հակադեպրեսանտների շարքն է օգտագործվում, նաեւ մերսուններ, պարանոցային հատվածի, հա, մի քիչ մարզանքներ, որոնք շատ ավելի լավ են անդրադառնում այս տիպի գլխացավերի դեպքում։ Անցնենք կլաստերային գլխացավերին, որոնք կլինիկորեն կարող ենք մենք տեսնենք, որ տեղակայությունը ցավի մի քիչ նաև նման է միգրենի տեղակայության, դա կոպի շրջանում է եւ օրվա մեջ ինքը կարող է մի քանի անգամ կրկնվել, ինքը տևողությամբ շատ ավելի կարճ է, կարող է լինել 60 րոպեից մինչեւ երևի թե 2 ժամ մաքսիմում, բայց կարող է օրվա մեջ մի քանի անգամ կրկնվել։ Մեր պացիենտները արդեն իրանք են շատ կարդում, նաև լսում են հաղորդումները, եթե կնշեն, որ նման է ինչ-որ մի տեսակի գլխացավերի, որը պետք է արդեն դիմել մասնագետի եւ նյարդաբանը փորձի բացի կլինիկական ախտորոշումներից նաեւ անելով հետազոտություններ, բացառի հնարավոր այլ հիվանդությունները, որոնք կարող են ընթանան գլխացավերով, եւ արդեն իհարկե հասնելով ախտորոշմանը անցնել բուժման։ Այս շաբաթ իմ բժշկական կենտրոնում գլխուղեղի անոթների դուպլեքս հետազոտությունը կկատարվի 50% ձեռքով։ Շնորհակալություն, առանց գլխացավ ապրելն ինչ խոսք անհամեմատ ավելի հեշտ է ու թեթև, դա կհաստատեն բոլոր նրանք, ովքեր գոնե մեկ անգամ զգացել են ինչ ասել է գլխացավ, այնպես որ ժամանակին հետազոտվեք եւ մի թողեք, որպեսզի գլխացավերը անդրադառնան ձեր կյանքի որակի վրա։ Առողջությունից անցնենք եղանակի, որը նույնպես կարևոր է։ Եվ ուղիղ համեմատական է առողջության հետ։ Բարի Լույս Մարի։ Բարի առավոտ։ Ինչ կասես, այսօր մրցելու հիվանդանալու մրցելու եւ հիվանդանալու հավանականությունը շատ է արդյոք։ Դե նայած ում իմունիտետը ինչ վիճակում է գտնվում։ Ամեն դեպքում ջերմաստիճանը բավականին ցածր է, իսկ տեղումներ դեռևս չեն գրանցվի։ Շատ ապրես, ամեն ինչ մարդուց է գալիս, Մարի ջան։ Լսենք օրվա եղանակը։ Շնորհակալ եմ։ Հանրապետության տարածքում այսօր եղանակը կպայմանավորվի հյուսիսարևմտյան սառ օդային հոսանքների ազդեցությամբ, սակայն բոլոր մարզերում սպասվում է առանց տեղումների եղանակ։ Իսկ օդի ջերմաստիճանը դեռևս էապես չի փոխվի։ Արցախում Ստեփանակերտ քաղաքում այսօր ցերեկը սպասվում է 0, իսկ գիշերը մինչև 4 աստիճան ցուրտ։ Սյունիքի մարզում մեղրիում ցերեկը կլինի 1 աստիճան տաքություն, գիշերը 3 աստիճան ցուրտ, Կապանում ցերեկը 1, գիշերը 8 աստիճան ցուրտ, Գորիսում ցերեկը 3, գիշերը մինչև 9 աստիճան ցուրտ։ Վայոցյորի մարզում ջերմուկում ցերեկը սպասվում է 8, գիշերը 16, Եղեգնաձոր քաղաքում ցերեկը կլինի 1 աստիճան տաքություն, գիշերը մինչև 7 աստիճան ցուրտ։ Գեղարքունիքի մարզում Մարտունիում ցերեկային ժամերին կդիտվի 6, գիշերը 10 աստիճան ցուրտ, Գավառում ցերեկը կլինի 6, գիշերը 15 աստիճան ցուրտ, Սևանում ցերեկը 12, գիշերը մինչև 7 աստիճան ցուրտ։ Կոտայքի մարզում Հրազդան քաղաքում ցերեկը սպասվում է 5, գիշերը մինչև 11 աստիճան ցուրտ, Աբովյանում ցերեկային ժամերին 1, գիշերը մինչև 8 աստիճան ցուրտ։ Արարատյան դաշտում այսօր նույնպես սպասվում է առանց տեղումների օր։ Արարատի մարզում Արարատ քաղաքում ցերեկային ժամերին կդիտվի 1 աստիճան տաքություն, գիշերը մինչև 7 աստիճան ցուրտ, Արտաշատ քաղաքում ցերեկը կլինի 0, գիշերը մինչև 8 աստիճան ցուրտ։ Արմավիրի մարզում Արմավիր քաղաքում ցերեկը սպասվում է 0, գիշերը մինչև 7 աստիճան ցուրտ, Վաղարշապատում ցերեկը 1, գիշերը մինչև 8 աստիճան ցուրտ։ Արագածոտնի մարզում Աշտարակ քաղաքում ցերեկային ժամերին սպասվում է 0, գիշերը մինչև 6 աստիճան ցուրտ, Ապարանում ցերեկը կլինի 7, գիշերը մինչև 17 աստիջան ցուրտ։ Տավուշի մարզում Միջևանում ցերեկային ժամերին սպասվում է 2, գիշերը մինչև 7 աստիջան ցուրտ, Դիլիջանում ցերեկը 3, գիշերը մինչև 6 աստիջան ցուրտ։ Լոռու մարզում գիշերը կշարունակի ցրտել, Վանաձոր քաղաքում ցերեկը սպասվում է 6, գիշերը 10, Տաշիրում ցերեկը 4, գիշերը մինչև 12 աստիջան ցուրտ։
Շիրակի մարզում Գյումրիում ցերեկային ժամերին սպասվում է 8 գիշերը մինչև 15 աստիճան ցուրտ, Աշոտքում ցերեկային ժամերին 11 գիշերը մինչև 22 աստիճան ցուրտ։ Ինչպես բոլոր մարզերում, այնպես էլ Երևանում այսօր օրը կլինի առանց տեղումների։ Այստեղ քամին հյուսիսային է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ, մթնոլորտային ճնշումը 672 մմ սնդեկիսյուն է։ Իսկ օդի հարաբերական խոնավությունը ցերեկային ժամերին կլինի 50%։ Օդի ջերմաստիճանը Շենգավիթում եւ Կենտրոնում եւ Ավանում ցերեկային ժամերին կլինի 1 գիշերը մինչեւ 8 աստիճան ցուրտ, իսկ գիշերային ժամերին 7-ից 8 աստիճան ցուրտ։ Դե ինչ եղանակի մասին այսօր այսքանը, խոսքը սիրով փոխանցեմ գործընկերներիս Անի Անահիտ։ Շնորհակալություն Մարի, քեզ մարդում ենք բարձր տրամադրություն անկախ եղանակային փոփոխություններից, արդյոք նոր տարի է չմոռանաս։ Մինչ բառը Մարի։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ նույնպես աղջիկներ։ Իսկ մենք շարունակենք, եթե ուզում եք ձեր ընտրյալի մասին ավելի շատ բան իմանալ, քիչ հարցեր տալով, ապա պարզեք նրա արյան խումբը, թե այսպես։ Եվ այսպես պարզվում է արյան առաջին խումբ ունեցող տղամարդիկ բնածին լիդերները նպատակասլաց են եւ հավակնոտ աշխատասեր են շփվող լավատես, բայց երբեմն լինում են մեծամիտ եւ հաճախ խանդոտ են։ Արյան երկրորդ խումբ ունեցող տղամարդիկ աշխատասեր ու համբերատար, կազմակերպված ու կոկիկ են։ Խուսափում են կոնֆլիկտային իրավիճակների, ծանր են տանում վիրավորանքն ու անհաջողությունները։ Կյանքի դժվարին պահերին կարող են շատ ակերության վնասակար սովորությունների ծուղակ ընկնել։ Արյան երրորդ խումբ ունեցող տղամարդիկ վառ անհատականություններ են, ունեն հարուստ երևակայություն եւ օրիգինալ մտածողություն։ Ամենից շատ գնահատում են ազատությունը։ Արյան չորրորդ խումբ ունեցողներին հատուկ են ազնվությունը, թեթև բնավորությունը, հիշաչար հարության բացակայությունը։ Նրանք լավ ամուսիններ են, որպես կանոն շատ ընկերներ ու ցածր ինքնագնահատական ունեն։ Լավ ամուսիններ են, սիրելի կանայք, այս խորհուրդները ձեզ որևէ կերպ կօգնեն ճիշտ տղամարդ ընտրելու կամ ձեր արդեն ընտրյալի նկատմամբ ճիշտ վերաբերմունք ձևավորելու։ Եվ առաջին հանդիպմանը պետք է անպայման հարցնել, կներեք ձեր արյան խումբը, այո, շատ առնակ հարց է, հետո բայց ամեն ինչ լավ կլինի։ Հաջորդիվ խոստանում ենք նաև կանանց արյան խմբերին անդրադառնալ ու նրանց բնավորություններին, իսկ այժմ ժամանակակից մարդու բարդություններից մեկի ակնոց կրելու մասին է խոսելու տեսանյութը։ Գնացինք։ Մեր 6 զգայերաններից մեկը, որը մեզ տալիս է աշխարհի մասին ինֆորմացիայի 90%-ը, ձևավորվում է դեռևս սաղմնային փուլում եւ ցանկալի է որ պահպանվի մինչեւ խորձերություն, տեսողություն։ Զգայերանը, որի ռեսուրսը ծնված օրվանից մենք սպառում ենք անխնա, երկար հեռուստացույց նայելով, մեքենայի մեջ, պարկած, կիսախավար միջավայրում, կարդալով ու գրելով, ամբողջ օրը համակարգչային խավեր խաղալով, ծխելով ու էլ ինչպես ասես։ Իսկ մինչև 1289 թվականը այդ սպառված ռեսուրսը չէր վերականգնվում։ Ասում են, օպտիկական ակնոցների մասին առաջին տեղեկությունները վերաբերում են հենց 1289 թվականին։ Իսկ Թրևիզո եկեղեցու 1352 թվականին ստեղծված որմնանկարի վրա պատկերված ակնոցը համարվում է ակնոցի ամենահին պատկերներից մեկը։ Նրանից հետո ակնոց գրող մարդիկ շատացան, նրանց մեծ մասը գիտնականներ էին ու ակնոցն աստիճանաբար դարձավ խելացի լինելու նշան։ Դարերի ընթացքում ակնոցի նախատիպը փոխվեց ու փոփոխվեց, շատացան տեսակները, տեսականին դարձան ոճային ու թեթև։ Իսկ հետո եկան խորհրդային կարգերը, խորհրդային բարձույթավորող կարծրատիպերով։ Միայն վերջերս է, որ նորաձևության նոր կոչերը նույնիսկ ակնոցը հայտարարեցին ոճային ու ակնոցով տղան աղջիկը սկսեցին ընկալվել արդեն ոչ միայն որպես վատ տեսնողներ։ Բարդույթի հետ մի փոքր ավելի շատ են սկսել պայքարել, հիմնականում քաղաքներում, իմնե շրջաներում, գյուղերում այդ բարդույթը կա եւ ցանկանում են խուսափել, չկրել ակնոցներ կամ կրել այլ ընտրանքային որոշակի, ասենք, միջոցներ, որոնք են ոսպնյակները եւ այլն։ Իհարկե ակնոց գրող անձանց քանակը ինչ խոսք շատացել է, քանի որ համակարգիչները եւ այլ տեխնիկայի նորույթները մտել են մեր կյանք և շատ ավելի երիտասարդացել է կարճատեսությունը, աստիգմատիզմը։ Բայց անգամ այս դեպքում այսօր մեր մայրիկ-հայրիկները, տատիկ-պապիկները ակնոցը դնելու անհրաժեշտությունը հետաձգում են, փորձելով այդպես հետաձգել ծերությունը։ 40-45-ից հետո ծերանում է ոսպնյակը, որը գտնվում է աչքի բիբի հետևի մասում։ Ուրեմն նա սկսում է կորցնել հեղուկը, ինչպես մաշկն է կորցնում, ինչպես մազն է ծերանում։ Միևնույնն է, եթե դուք 45-ում պլյուս 1 չդրեցիք, միևնույնն է 50-ում պլյուս 1.5-2-ից չեք խուսափելու։
Ակնոցի հետ չմոռանանք նաև աչքերի ամենօրյա մարզանքները, ու դա ցանկացած տարիքում։ 30 րոպեն մեկ հնարավորինս գոնե փակել աչքերը, բիբը մի փոքր կլայնանա, լարված ոսպնյակը այդպես շատ չի լարվի այդ նույն տարածության վրա, մի փոքր գոնե կհանգստանա ակոմոդացիան և չի դրթի կարճատեսության, եթե նա կեղծ է, չի դառնա իրական կարճատեսություն։ Կարելի է կանգնել պատուհանի դիմաց, ապակու վրա նշելով կենտրոնում մի փոքր կետիկ, նայելով կետիկին, հետո հեռու առարկաներին, մոտեցնելով հայացքը հեռու մոտ, կենտրոնացնելով մի փոքր հանել լարվածությունը։ Եվ ի վերջո, չմոռանանք կարդալու և հեռուստացույց դիտելու ոսկե կանոնները. Չկարդալ պարկած, չկարդալ վատ լուսավորված սենյակում, չկարդալ տրանսպորտում, գնացքում, մետրոյում. Հեռուստացույց դիտելիս կամ համակարգչով աշխատելիս յուրաքանչյուր 30 րոպեն մեկ մարզել աչքերը։ Եվ իհարկե, պահպանեք հեռավորություն ու մի կորցրեք ժամանակի զգացողությունը։ Իլյամ Կրճյան, Արտուր Մկրճյան, Հարավոտը Շանթում։ Ինչպես չանդրադառնանք վիճակագրությանը, Աննա։ Այո, բրիտանացի գիտնականներն ապացուցել են, որ ամուսնությունների գրեթե կեսը վաղ թե ուշ ավարտվում են բաժանությամբ։ Ինչպիսի հայտնագործություն, սեր ասո։ Իսկ որոնք են դրանց հիմնական պատճառները կպարզենք հաջորդիվ։ Դավաճանություն, բաժանությունների մոտավորապես 17%-ը տեղի ունենում անհեթեթ ամուսնական դավաճանության պատճառով։ Դավաճանության ինչն է անհեթեթ պատճառը ամեն դեպքում։ Արդեն անհեթեթություն, այնուամենայնիվ այն համարվում է համար առաջին պատճառը։ Բնականաբար բռնություն, սա երկրորդ հորիզոնականում է բաժանության հաջորդ պատճառն է, և ընտանիքում ֆիզիկական կամ բարոյական բռնությունը իհարկե կբերի դավաճանության։ Երրորդ անհամատեղելիությունն է, աշխարհայացքը, համոզմունքներն ու մարդու կարծիքը ժամանակի ընթացքում փոփոխվում են, և հնարավոր է մարդը բոլորովին ուրիշ դառնալ և արդենասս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 ս
զգացմունքը սիրային հարաբերություններում տարածված է մարդիկ, ովքեր պայքարում են այդ սովորույթի դեմ, կարողանում են շրջանցել բաժանումը, իսկ ովքեր չեն կարողանում, բնականաբար գնում են դեպի դավաճանություն, ինչն էլ բերում է բաժանության։ Պետք է անդադար փորձեր հետաքրքիր լինել։ Հինգերորդ շփման պակասը, ամուսնության մեջ շատ կարևոր է շփումը։ Եթե զույգը զգում է իր անկարողությունը արդյունավետ երկխոսության նկատմամբ, ապա շատ խնդիրներ չլուծված կմնան։ Երբ գալիս եք տուն, զրուցեք, խոսեք, մի բան ասեք։ Եվ ձեր կողակիցը կգտնի նրան, ով նրան պատրաստ է ժամերով լսել այս դեպքում կրկին դավաճանություն։ Չարդարացված սպասումներ ամուսիններից մեկը կամ էլ երկուսն էլ կարող են հիասթափություն ապրել, քանի որ ամուսնությունը չարդարացրեց իրենց սպասումները։ Այո, ամուսնանում են գեղեցիկ կնոջ հետ, գալիս են տուն, տեսնում են, ոչ մի բան չի մնաց այդ գեղեցիկ հասկանալ, ոնց թե 120 000 է ստանում, ես չգիտեի, ես գիտեի 350, բա որտեղից են այդ գումարները։ Վատ սովորությունները եւ կախվածությունը եւս կարող է ցանկացած տեսակի լավ հարաբերությունները բերել բաժանության։ Անձնական հիգիենա պարզում է բաժանման պատճառ կարող է լինել նաև անձնական հիգիենան, հատկապես սեռական կյանքում։ Այս նուրբ թեմային նաև անդրադարձել է մեր հաջորդ տեսանյութը, որը կդիտենք անկասկած գովաստից հետո։ Ինչպես եւ խոստացել էինք, սեռական կյանքի հասունացման եւ հիգիենայի մասին կպատմի մեր տեսանյութը։ Ըստ Ղուրանի, մուսուլմանը կարող էր ունենալ մինչև 4 օրինական կին։ Սուլթանական հարեմները, որտեղ մեկ տղամարդուն 1000 կին էր հասնում, ապրեցին մի քանի դար։ Մեր օրերում արդեն բազմաթիվ զուգընկերներ ունենալը օրենքով ոչ խրախուսվում, ոչ էլ արգելվում է։ Բայց թե մեկ թե մյուս դեպքում այն շարունակում է մնալ ոչ միայն բարոյական չափորոշիչ, այլև մեր օրգանիզմի առողջության ցուցիչ։ Բազմաթիվ զուգընկերներ ունենալու դեպքում սեռավարակներով վարակվելու հավանականությունը ավելի շատ է, սեռական խանգարումներ ձեռք բերելու հավանականությունը ավելի շատ է։ Այդպես էլ լինում է շատ դեպքերում, բերումը ինքն են գալիս ստուգվում, հետո կնոջն է բերում, հետո սիրուհի համար 1, սիրուհի համար 2 և այդպես շարունակ, որպեսզի խնդիրներից խուսա։ Նախքան զուգընկերների թիվը հաշվել է, ոլորտի մասնագետները մեր երկրում հաշվել են նաև առաջին սեռական փորձառության տարիքը, պարզվում է վերջին տարիներին շեմը նվազել է։ Տղաների մոտ միջինը կազմում է առաջին սեռական հարաբերության տարիքը, մոտավորապես 15 ու
5, աղջիկների մոտ 16%. Առաջին վտանգը հղիության ընթատում, տանպայմաններում, տարբեր դեղամիջոցների կիրառմամբ, ինչը իր հերթին, իհարկե իր հերթին վտանգներ է պարունակում, որովհետև շատ դեպքերում ոչ ճիշտ մեթոդաբանորեն կատարված ընթալտումը առանց բժշկի մասնակցության շատ դեպքերում հանգեցնում է հորմոնային խանգարումների, ընդհուպ միջև անպտղության։ Որ տարիքն է սեռական կյանքի ճիշտ մեկնարկը, տարբեր մշակութներում թիվը տարբեր է, միակարծիք են բժիշկները։ Միայն 17-ից 18 տարեկանում է լիարժեք ձևավորվում մարդու հոգեսեռական համակարգը, դրանից առաջ էլ սեռական փորձերը որպես կանոն չպաշտպանված են, հետևաբար վտանգավոր։ Այսպես կոչված նոր սերնդի սեռավարակները կարող են և երկար ժամանակ ոչ մի ձևով, ոչ տղամարդուն, ոչ կնոջը չանհանգստացնել, ծակոց, մռմռոց, քոր, արտադրություն։ Սա արդեն խոսում է նրա մասին, որ արդեն պրոցեսը սկսվել է ու ինքը արդեն արտահայտվում է։ Շատերը ինքնավստահ և թյուր պատկերացմամբ, թե եթե գանգատ չունեմ, ինչի ստուգվեմ, չեն ստուգվում, ամուսնանում են, երկար ժամանակ հղիություն չի գրանցվում, կամ էլ գրանցվում է արդեն և արդեն հղիացած վիճակում, պարզվում է, որ կա լուրջ սեռավարակ։ Գուցե պարզունակ թվա, բայց սեռական կյանքի հիգիենան սկսվում է զուգարամտնելուց առաջ և հետո ձեռքերը լվանալուց և ընդհանրապես սեփական մարմինը մաքուր պահելուց։ Բժշկի պրակտիկայում քիչ չեն եղել դեպքերը, երբ տարական փնթիությունը զույգերի բաժանման պատճառ է դարձել։ Փնթիությունը, անփույթ վերաբերմունքը, բնականաբար կնոջը հաճելի չի, որ իր ամուսինը նման կերպ է վերաբերվում անկողնային կյանքին։ Ես այս տարիների ընթացքում այնքան զավեշտալի տարբերակներ եմ լսել, որ արդեն չեմ էլ զարմանում։ Գարեջուր օգտագործել, որպեսզի պարզել, թե ինքը ունի ինֆեկցիա, թե ոչ, կամ շրջաններում ընդունված այսպես կոչված լվացումները, գազավորված ըմպելիքներով, որը շատ դեպքերում փորձում են օգտագործել հատկապես անցանկալի հղիությունից խուսափելու համար։ Սեռական կյանքի հիգիենայի հարցում կարևոր է նաև խնամքի պարագաների ճիշտ ընտրությունը, մասնավորապես օճառների և ինտիմ գելերի պարագայում պետք է նախապատվություն տալ ոչ թե հակաբակտերիալ, այլ մանկական օճառներին։ Պետք է ընտրել ճիշտ օճառ, այսինքն pH-ը պետք է լինի 5.5-ի սահմաններում նման դեպքերում, որպեսզի մաշկը չնկատվեն տարօրինակ ռեակցիաներ մաշկի կողմից, այսինքն չորություն չնկատվի, քոր չնկատվի, հատկապես եթե խոսքը սեռական օրգանների խնամքի մասին է։ Հենց անմիջապես օճառի ինտիմ գելերի վրա այդ ամեն ինչը նշված է, պետք է ուղղակի ուշադրի լինել։ Այսպիսով առողջ սեռական կյանք նշանակում է ամենօրյա խնամք և բժշկին պարբերական այցելություններ, ինչն իրականում պատասխանատվություն է սիրելի զուգընկերոջ, ապագա բալիկների և ամուր ընտանիքի հանդեպ։ Լենի Մովսիսյան, Արթուր Մկրտչյան, Առավոտը Շանթում։ Մարդու մաշկն ամենից արագ վերականգնվող ու նորացվող օրգանն է։ Միևնույն ժամանակ այն ամենից շատ է վտանգվում, քանի որ անմիջական շփում է ունենում արտաքին աշխարհի հետ։ 72 ժամը 1 լիովին փոխվում է նորացնի մաշկը, իսկ հասուն մարդունը ամիսը 1 անգամ։ Բայց մաշկի հետ ցանկացած անորակ միջամտություն կարող է իսկական պատուհաս դառնալ ձեզ համար։ Ինչպես անել, որպեսզի գեղեցկության զոհերը չհանգեցնեն աննուղելի սխալների։ Գեղեցիկ ու խնամված մաշկ ունենալու գաղտնիքներն այսօր կբացահայտենք մեր սիրելի հյուրի հետ։ Շտապում եմ ներկասնել Վենյուս մազահեռացման կենտրոնի բժիշկ Աշխեն Դանելյանն է մեր հյուրը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսօր հիմնական աղջիկներով ենք հավաքվել և մեզ շատ հուզող թեմա է, ինչպես խնամենք մեզ, որ տարիքից սկսենք խնամել մեզ և հատկապես այդ անցանկալի մազերից ինչպես ազատվենք։ Ազատվել, շատ հետաքրքիր հարց տվեցիք Անահիտ ջան։ Դե խնամելը կոնկրետ մեզ մեր կենտրոն կարող են դիմել 13 տարեկան սկսած, հա, մենք ունենք դեռահասներ, վերին շուրթի հատվածում ունեն մազիկներ, աղջիկներ նեղվում են, դե գիտեք, բոլորը ուզում են գեղեցիկ երևալ։ Հատկապես հիմա դպրոցներ։ Այո, հիմա մի փոքր ամեջը շատ է արագացել, մայրիկներն են, հա, հիմնականում վերում։ Ես մի փոքր ներկասեմ մեր կենտրոնը։ Հա, ինչով ենք զբաղվում, ինչով ենք առանձնանում, դա գերմանական IPL Venus համակարգն է, որ Գերմանիա մոտ 36 քաղաքներում կան, այնտեղ կոչվում են մազահեռացման բուտիկներ, դա երկու տիպի լույս է, հա, ինքը մեկը մազարմատն է քայքայում, մյուսը մազարմատը սնուցող ֆոլիկուլը, բացարձակ անցավ և շատ էֆեկտիվ մեթոդիկա է, որը որ ոչինչի վրա չի վնասում, չի ազդում բացի մազի ֆոլիկուլից, իսկ բացի մազահեռացումից ինքը ոչ մի այլ օրգան համակարգի վրա շատ են, հա, նման հարցեր տալիս։
բացարձակ անցավ, իրոք բացարձակ անցավ, թե համեմատ մի պուճուր մի կա, բայց ոչինչ։ Չէ, բացարձակ անցավ մեթոդիկա է, մի փոքր սաղրնություն է զգում, ընդամենը պրոցեդուրը ընթացքը։ Սաղրնությունը լավ է, Անի ջան, դակություն։ Լավ, ամեն դեպքում շատ մարդիկ արդեն ունենում են խնդիրներ, կամ գնում են այլ կենտրոններ, ունենում են որոշակի հետքեր մնացած, հա, արդյոք կարելի է Վենուսից օգտվել եւ Վենուսը կօգնի նաեւ բուժվել բացի նրանից, որ մարդերը։ Անի ջան, հիմնական մեզ մոտ դիմում են այն խնդիրներ, որ արդեն ամեն ինչ փորձել են, հասցրել են մարդկա շատ վատ վիճակի, խորը վերքերով, հետքերով, ներաճած մազերով, այդ դեպքում նոր մեզ դիմում են, հա, մենք որպես այդպեսին արդեն այդպես մասնագիտացել ենք նման խնդիրներ, իհարկե Վենուս համակարգ օգնի, որպեսի այդ եթե ունենք ներաճած մազեր, մաշկիտակ, հետքեր, վերքեր, դրանք լրիվ ամեն պրոցեդուրայից հետո, հա, հետևանքով ամեն պրոցեդուրայ գնալով տեսնենք ինչքան է մաշկում ակրվում, պիգմենտացիան է բացվում, եթե ունենք ներաճած մազեր, մազի աճման ուղղությունն է ուղղվում, մազերը արդեն սկսում են դուրս գալ մաշկի արտաքին շերտ եւ քիչ-քիչ սկսում է վերանալ արդեն։ Քանի պրոցեդուրա է հարկավոր, գոնե միջին ինչ-որ տիպ կարող ենք ասել, որովհետեւ շատերն ասում են ողջ կյանքում միևնույնն է պիտի անես, մեկը ասում է 5 անգամ, հետո տեսնում ես, որ արդյունք չկա, բայց շատ են տարբեր կարծիքները ու կանայք մի փոքր խոճապի մեջ։ Եվ ասում են, քանի առողջ օրգանիզմ է, անհնար է որ մազերը։ Այո, ասում են միևնույնն է նա կա վերականգնելու բան։ Շատ լավ օգտոլ հարցվեցիք, մեզ էլ հիմնական այդ հարցով շատ-շատ են դիմում։ Այսպես է, մոտ 12 այցելությունը դա պարտադիր, հա, կոնկրետ Վենուս համակարգով մեր փորձից ելնելով, մենք արդեն շուրջ 4-ից 5 տարի գործում ենք։ Դա այսպես է, 12 այցելությունից հետո ֆոլիկուլը մազի լրիվ քայքայվում է, հա, բայց սկզբից հաճախում են մոտ 4 անգամ 14 օրը մենք, հետո մենք մազի աճման ուղղությունից ելնելով, փուլից ելնելով փոխում ենք աճման, այսինքն աճման հետևանքներից ելնելով փոխում ենք փուլը հաճախման, գալիս են արդեն 21 օրը մեկ, այդպես 8-ից 12 այցելության ընթացքում լրիվ վերանում։ Իհարկե, եթե ունեն օրգանիզմի հորմոնային խնդիրներ, ինչ որ նման, ասենք, այնպիսի process-ներ, որոնք նպաստում են օրգանիզմի մազի առաջացման process-ին, այն կարող են մոտ 2-3 անգամ ավել գալ, հա, բայց ոչ դրանից ավելի։ Ահա, 12-ը միջին հիմնական։ Հա, միջին թիվն է, որը դա քայքայում է մազի ֆոլիկուլը։ Հետաքրքրում է նաև մազի գույնը, որովհետև ասում են, երբեմն բաց գույն ունեցող մազերի համար չի ազդում այսը։ Հա, հա, այդ շատ լավ հարց է լիտվեցիք, այն չէ, Վենուս համակարգը թույլ է տալիս եւ բուկ, մուկ եւ բաց մազի դեպքում դա անթարապես ոչ մի տարբերություն չկա մեզ համար, ոչ, դա բոլոր տիպի մազերի գույնը վերացնում է։ Շատ դեպքերում մարդիկ ունենում են խնդիրներ այլ, հա, հորմոնալ եւ այլն, այսինքն մաշկի խնդիրը եւ մազի խնդիրը գալիս է այլ տեղից։ Ինչ է կատարվում, Վենուսը կրկին ազդում է, թե պետք է բուժվի մարդը։ Չէ, մեզ մոտ դիմելուց հետո հավաքում է անամնեզ, հա, մենք կատարում ենք հետազոտությունները, թե տեսնենք, որ ինչ-որ խնդիրներ կա, մենք իրենց ուղարկում ենք համապատասխան կենտրոն, մենք օքսիրմշկական կենտրոնի հետ ենք համագործակցում, այնտեղ բոլոր տիպի այդ հետազոտություններ անցնելուց հետո պատասխաններով վերադառնում ենք, եթե չունենք ոչ մի խնդիր, մենք սկսում ենք արդեն պրոցեդուրան, եթե ինչ-որ խնդիրներ կան, զուգահեռ կատարվում է, իրենք արդեն անցնում են բուժում, համապատասխան բժշկի կողմից ոնցոր տված, եւ մեզ մոտ արդեն կատարվում է մազահեռացումը, եւ դա շատ ավելի էֆեկտիվ է լինում։ Բարի, նոր տարի է մոտենում, շատերը մեկնելու են հանգստի, շատ ավելի լավ է գան մինչև հանգիստը, այնուհետև երբ արևայրուկ ստանան, կարելի է դրանից հետո շարունակել։ Սովորաբար այսպես է, այնքան արևայրուկից 2 շաբաթ առաջ կարող անել պրոցեդուրան եւ 2 շաբաթ հետո։ Իսկ այդ էֆեկտը չի կորցնի, չէ, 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 դա ոչ մի էֆեկտ չի կորցնի, մենք դա դամը միշտ նշում ենք, եթե մեկնելու եք արևայրուկի հանգստի, դուք 2 շաբաթ շուտ եք մեզ դիմում, եւ գալուց հետո, եթե ունեք արևայրուկ, սպասում ենք 2 շաբաթ եւ հետո նոր կատարում ենք պրոցեդուրան։ Կա որևէ տարիքային սահմանափակում, քանի որ հասունացման շրջանում, ինչպես դուք ասացիք, հիմա շատ երիտասարդացել է այս process-ը, հա, ու աղջիկները մի փոքր ավելի շուտ են սկսում հասունանալ ու նեղվել, կա ինչ-որ տարիք, որ դրանից շուտ ցանկալի չէ դիմել նման միջոցին։ Դե ես դրա համար նշեցի 13 տարեկանից սկսած մեզ մոտ դիմում եմ, բայց այդ դեպքում կատարվում միայն վերին շուրթի հատվածը։ Իսկ ընդհանրապես արդեն այլ հատվածը ներառելու համար հասունացման փուլը անցած աղջիկներ բոլորը կարող են դիմել, այսինքն եթե արդեն հասնացել են եւ այդ փուլը անցել է իրենց, մոտ իրենք հանգիստ կարող են դիմել եւ կատարում է մազահեռացումը։ Նշեցիք նաեւ Ներիրան, այդ նշեցիք նաեւ, որ բացարձակ անվնաս է, իսկ հղիության ժամանակ կամ կերակրող մայրերի համար եւս անվնաս է, թե կարիք չկա այս ժամանակ։ Չէ, այդ հակացություններ մեջ դա մտնում է, հղիներին չի կարելի, հա, կերակրող մայրերին, եւ դա զուտ ոչ թե որպես այդպեսին, որ վնաս է եւ այլն, այսինքն այդ մի փոքր անգամ սառնությունից եւ այլն օրգանիզմ կարող է ինչ-որ ստրես կարող է առաջել եւ դա ազդել փոքրիկի վրա, հա, դա է ընդհանրը վնասը, որը մենք ուղղակի խոր չենք տալիս եւ չենք էլ անում։ Նշեցիք, որ Վենյուսը գերմանական բրենդ է եւ ապարատուրան նույնպես այնտեղից է, մենք այսօր ունենք լավ մասնագետներ եւ արդյոք կա հնարավորություն նաեւ մասնագիտանալու, այսինքն մարդ, ով կարողանա գա, սովորի,
որից հետո օգտագործի։ Մենք ճիշտ ասած մոտ 2-3 ամիս առաջ կանգնեցինք այդ հարցի դիմաց, մեզ շատ էին դիմում, որ մենք էլ ուզում ենք ձեր ծանոթանալ, ինչպես է կան եւ այլն, եւ դրանից ելնելով մենք մեր կենտրոնում կազմակերպեցինք դասընթացներ, ուսուցում։ Այո, մենք վերապատրաստենք մասնագետների Վենուս համակարգով աշխատելու համար, որից հետո իրենք արդեն կարող են հանգիստ տվյալ համակարգին տիրապետելուց հետո հանգիստ աշխատել։ Դառնալ մասնագետ։ Իսկ այսօր հեռուստատեսից եթե ցանկանան կարող են նույնպես մասնակցել։ Այո, իհարկե, հա, իհարկե, նա ջան կարող են զանգահարել, գրանցվել, ուսուցումներ արդեն մոտ 2-ից 3 ամիս ամենք դա կազմակերպում ենք եւ դեռ բոլորը գոհ են։ Եվ քանի որ նաեւ ամանոր է շատ-շատ մարդկանց հետաքրքրում է ակցիաներ կան, եթե կան, որտեղ կարող են տեսնել Facebook-յան էջում, զանգահարեն, այցելեն։ Անի ջան, մենք ունենք դե Facebook-յան էջ, դե բազմիցս նշել եմ, բոլոր ակցիաները տեղադրված են մեր Facebook-յան էջում։ Այո, այժմ մենք ունենք շատ հետաքրքիր ակցիաներ, նաեւ մարմնի վրա, եթե դա 91,000 է կատարվել առաջ ամբողջ մազերացումը, այժմ 69,000 է, եւ ունենք միջև 50% գործունեության այդ ձեղջեր տարբեր մարմնի հատվածներ, ունենք փաթեթներ եւ այդ ամենը կարող են զանգարել մեր կենտրոն, ինչպես նաեւ ծանոթանալ Facebook-յան էջից։ Տղամարդիկ շատ են դիմում ձեզ այս խնդրով, թե ավելի շատ դեռ Հայաստանում կանայք են անհանգստացած։ Հանդյան, ավելի շատ դեռ կանայք են անհանգստացած, բայց այդ կուլտուրան մի փոքր մեզ մոտ փոխվել է։ Դեռահաս տղաներն են շատ դիմում, հա։ 18-ից 20 հիմնականում։ Հիմնականում այդերի հատված, պարանոցի հատված, իսկ արդեն ավելի հասուն տարիքում 40-ից կանայք են վերում իրենց այդ իրենց ամուսիններին, եղբայրներին, որ հա ինչի են այդտեղ, ոնց ասենք ներաճած մազեր ունեն, դուրս է տալիս այդ պարանոցի հատվածում, այդ բոլոր խնդիրները մեզ մոտ լուծում են, եւ հետաքրքիրն է, որ 1-2 անգամ արդեն հաճախումից հետո իրանք են պահանջում, որ անպայման գանք, այնքան միջի մեր խնդիրի վերան, որտեղ տեսնում են այդ արդյունքը։ Ամեն դեպքում, քանի որ մեր ժողովուրդը մի քիչ այդքան էլ վստահող չէ, հա, երբեմն հարց է ցակում, արդյոք լույսը, որ գալիս է մեր մաշկին ճառագայթումը, մեզ վնաս չի տալիս եւ հետագա ինչ որ հիվանդությունների չի հանդիպի։ Շատ հետաքրքիր ու ակտուալ հարց է, քանայ ջան, չէ՞ քանի որ այդ լույսը 2 մմ-ից ներս չի ներթափանցում, այսինքն ինքը զուտ միայն պիգմենտի հիմքի վրա աշխատում, այսինքն բացի մազից, ֆոլիկուլից ինքը ոչինչ չի քայքայում, իսկ ձեր ասած այդ բոլոր ներքին օրգանները, ավշահանգույցը, դրանք արդեն տեղադրված են 5-ից 8 մմ խորության վրա, դրանից ելնելով մենք անգամ եթե ուզենք էլ վնաս տալ, մենք չենք կարող, ուղղակի, որովհետև դա չի թույլ տալիս մեր համակարգը։ Դե կարծում եմ, քանի դեռ ձմեռ է, շատ ավելի լավ կլինի, որ մենք այցելենք, որից հետո արդեն ամառը գեղեցիկ, էսպիսի շրջան, հա, շոգ ժամանակ այդքան էլ չարժի, կամ չգիտեմ, ցուրտ ժամանակ չարժի, թե բացարձակ կարելի է։ Չէ, բացարձակ կարող չնի, ուղղակի ինչի է ճիշտ սկսել ձմռան սեզոններին, հա, որտեղ եթե կատարվում է արդեն մազը հեռացումը, դա եթե միջև այդ իրենք սափրել են բրիտվաներով, չգիտես, էպիլատորով, տարբեր միջոցներով, դրանք բոլորը էլ ոչինչ չեն անելու, հա։ Իսկան իրենք սպասում այնքան, միջև մազը եկավ, սկսեց թափվել, եւ դա ցանկալի է ճիշտ ավելի ձմռան որտեղ փակ ենք ալգոտկանները, վեն մանգալից ձերքերը երկարաթև վենաշապիկներով, այո, միչեմ արդեն իրենք միչեմ անբանը արդեն հանգիստ մաքուր կարող են գնալ եւ այսօր նաեւ շատ զբաղված են մարդիկ եւ տարատեսակ տեղեր աշխատում են, որքան է տևում այդ ամենը, երկար է պրոցեդուրան։ Չէ, պրոցեդուրան այն ջան երկար չեն, մոտ 20-ից կես ժամ նայած ինչ հատվածներ են, հա, մշակվում, մենք հանգիստ թույլ է տալիս, հետո մեր աշխատանքային ժամերն էլ մենք փորձում ենք միշտ այնպես անել, որպեսզի հիմնական բոլորն էլ աշխատում են 6-ից հետո, իսկ մեր կենտրոնը 11-ից 8-ը մինչև աշխատում է։ Հա, հիանալի ժամերը նաև աշխատանքից հետո։ Դից էլ հեռուստատեսներ մեզ մնում են միայն ձեզ ասել ոչ միայն աղջիկներին, այլև տղաներին, ովքեր սիրում են իրենց հետևել, այո, եւ կոկիկ լինել, պետք է ընդամենը այցելել Վենյուս մազահեռացման ստուդիա կենտրոն, ձեր հասցեն գտնվում է Ցիտադելի դիմաց, եթե Ցիտադելի դիմաց Կորյուն 19, ահա հասցեմ է գտնվում։ Տեսնում ենք հիմա էկրաներին հեռախոսահամարը եւ հասցեն, դե ինչ սիրելի հեռուստատեսողներ, ինչպես ասացինք, նոր տարին դիմավորը գեղեցիկ, որպեսզի այդպես էլ անցնի ողջ 2017-ը։ Նոր տարի նոր մաշկով։ Նոր տարին, այո, նոր մաշկով եւ ավրանց ավելորդություններ։ Զանգարեք, հերթագրվեք եւ գեղեցկացած դուրս կգաք Վենյուսից, իսկ մեր հյուրն էր Վենյուս մազահեռացման ստուդիայի բժիշկ Աշխեն Դանելյանը, շատ շնորհակալ ենք ձեզ։ Մեր սիրելի բրիտանացի սոցիոլոգները պարզել են, որ տղամարդիկ կանանցից 11 տարով ավելի ուշ են մեծանում, այ քեզ բան։ Ֆիզիկական ու կենսաբանական տարիքների անհամապատասխանության պատճառը փնտրող մասնագետները հարցում են արել ու պարզել, որ արական սեռի ներկայացուցիչների հասունացման միջին տարիքը 43 է։ Դրա համար էլ այս արդեն նորություն է։ Մինչդեռ կանայք մեծանում են ամենաուշը 32 տարեկանում։ Հարթված կանանց 80%-ը կարծում է, որ տղամարդիկ երբեք չեն դադարում իրենց երեխայի պես պահել, անքաղաքավարի ձայներ արձակել, տեսախաղերի նկատմամբ անհաջող եւ անառողջ հետաքրքրություն դեսեւորել, գիշերվա կեսին անառողջ սնունդ ուտել եւ այլն։ Սա բոլորը
շատ ծանոթ փոստ է։ Թույլ տվեք, ասեմ, որ համաձայնենք, որովհետև իսկապես տղամարդիկ մի հատ կոմպյուտերային խաղել տեսնում են, դառնում են երեխա։ Անգլուհիները տղամարդկանց երեխայության դրսևորումների ցանկում ներառել են նաև վեճերի ժամանակ լռելու ունակության բացակայությունը, անգամ ամենապարզ ճաշատեսակներ պատրաստելու անկարողությունը եւ տարեց տարի միևնույն անեկդոտները պատմելու սովորությունն է, այդ միևնույն անեկդոտը։ Ես կարծում եի, թե կանայք են վեճերի ժամանակ անզուսպ եւ չեն կարողանում լռել, փաստորեն տղամարդիկ եւս։ Բայց անկախ այդ ամենից գեղեցիկ սերի ներկայացուցիչները շարունակում են հիանալ այն տղամարդկանցով, ովքեր տարիք չունեն, ավելի շուտ միշտ երիտասարդ են։ Ասում առաջին խումբի տղամարդիկ վեճից է դուրսում եկնում։ Նման տղամարդկանցից է Սիրելի Ալեն Դելոն, ով 81 տարեկանում նույնքան հմայիչ է, որքան եւ 23-ում, երբ առաջին անգամ ծանոթացավ Փարքի հետ։ Մեր այսօրվա ֆենոմենը ջը պատմում է մեր մայրիկների երևի երազանքի, տատիկների եւ մայրիկների երազանքի ասպետի, կինոյի եւ թատրոնի դերասան, պրոդյուսեր, սցենարիստ 1960-ից 80-ականների սեքս խորհրդանիշ ֆրանսիական կինոյի աստղ Ալեն Դելոնի մասին։ Շամպայնի ակնոցների, տղամարդու հագուստի, օծանելիքի եւ դիմահարդարման պարագաների արտադրության հիմնադիր եւ սեփականատեր, ազնվածնող ձիերի բուծարանի սեփականատեր, գեղանկարների, զենքերի, արվեստի եւ այլ գործերի կոլեկցիոներ եւ ի վերջո 20-րդ դարից մինչեւ մեր օրերը գեղեցիկ տղամարդու առհասարակ սեքս խորհրդանիշ Ալեն Դելոն։ Հազարին 35 թվական նոեմբերի 8 Փարիզի հարավում գտնվող Սո արվարձանային քաղաք կինոթատրոնի սեփականատիրոջ ընտանիքում ծնվեց Ալեն Ֆաբիեն Մորիս Մարսել Դելոնը։ Հայրը Ֆաբիեն Դելոնը Ռեժինա կինոթատրոնի տերն էր, նա սիրում էր իր գործը եւ այն ընտանիքի եկամտի աղբյուրն էր։ Մայրը Էդիթ Արնոլդը մասնագիտությամբ դեղագործեր, բայց աշխատում էր ամուսնու կինոթատրոնում որպես հսկիչ։ Սովորական ֆրանսիական ընտանիք սովորական կենցաղով, մինչև Ալենը դեռ 3 տարեկան էլ չկար, երբ հայրը հեռացավ տանից։ Չուշացավ մոր երկրորդ ամուսնությունը։ Խորթայրը Պոլ Բուլոնին մսավաճարեր, ուներ երշիկի խանութ եւ մայրն էլ սկսեց աշխատել երկրորդ ամուսնու մոտ։ Խանութի աշխատանքները խլում էին Էդիտի ժամանակի մեծ մասը եւ տղայի դասյարակության համար գրեթե ժամանակ չէր մնում։ Այդ պատճառով էլ Ալենը հանձնվեց Դայակի, Մադամ Ներոյի խնամքին եւ օրը շարունակ նա մնում էր Դայակի տանը, այդպես մի քանի տարի։ Այդ ընտանիքը նաև իմ ընտանիքն էր։ Այնտեղ ինձ վերաբերվում էին անկեղծ սրտացավությամբ ու ջերմությամբ։ Այնտեղ են թափվել իմ առաջին մանկական արցունքները։ Ծնողների տուն Ալենը վերադարձավ միայն Ներո ամուսինների ողբերգական մահվանից հետո։ Սարսափելի երեխան շատ դժբախտ երեխան է։ Պոլն ու Էդիթը շատ շուտ հասկացան, որ դասական կրթությունն Ալենի համար չէ։ Նրան պարբերաբար հեռացնում էին դպրոցից վատ վարքի պատճառով։ Տարիներ անց Դելոնը դժվարությամբ էր հաշվում, թե քանի դպրոց է փոխել։ Ալենի հետաքրքրությունները հեծանիվն ու բռնցկամարտն էին, և ծնողները որոշեցին Ալենին սովորեցնել երշիկագործություն։ Ալենը չհակառակվեց։ Դա ծնողներիս մասնագիտությունն էր։ Նրանք պարզապես ցանկանում էին, որ ես շարունակեմ նրանց գործը։ Դա ինձ միանգամայն բնական էր թվում։ Սովորելով 1 տարի եւ ստանալով համապատասխան դիպլոմ, Դելոնն աշխատանքի անցավ մսավաճարի կրպակում, որտեղ 3 ամիս աշխատելուց հետո տեղափոխվեց Փարիզ Սեն Շարլ փողոցում գտնվող Եշիկեղենի խանութ։ Սակայն մոր եւ խորթոր հետ մշտական վեճերը հանգեցրին նրան, որ 17 տարեկանում Ալենը որոշեց գնալ Վիետնամ պատերազմ։ Վիետնամ գնալու միտքը ծագեց, երբ Դելոնը 17 տարեկան էր եւ երբ Փարիզյան մետրոյում պաստառ տեսավ։ Դուք կդառնաք փորձարար կողոթաչու եւ կանցնեք վերապատրաստում Կանադայում։ Ալենը ոգևորվեց փորձարար կողոթաչու դառնալու մտքից, սակայն դիմելով օթային ուժերի նախարարություն, նա իմացավ, որ այդ տարի օթաչվական դպրոցի ընդունելությունն արդեն վերջացել էր։ Փոխարենը ֆրանսիական բանակը նորակոչիկների կարիք ուներ։ 200 000 ֆրանկ առաջարկվող աշխատավարձը երիտասարդ Ալենին բավականին մեծ գումար թվաց։ Ծնողները դեմ չէին, նրան չէր վախեցնում որդու հնարավոր մահը, իսկ Ալենը կարծես չէր հասկանում, թե ինչի է գնում։ Պատերազմը սարսափելի բան արեց ինձ հետ, այն սպանեց իմ մեջ ապրող երեխային։
Դելոնին ուղարկում է նավատորմային պատրաստության կենտրոն, բայց այստեղ էլ նա աչքի է ընկնում իր անկարգապահությամբ և հայտնվում է պատերազմում, հնկաչին թերակղզում։ Այստեղ էլ Դելոնի անկարգապահությունն իր մասին հիշեցրեց և նրան ուղակի վտարեցին պատերազմի դաշտից։ Այդ ժամանակ ամենաերջանիկն էր իմ կյանքում, այն ինձ թույլ տվեց դառնալ այն, ինչ դարձա ավելի ուշ և ով եմ ես հիմա։ Թվական Ալենը տուն գնալ չէր ուզում և բանակային ընկերոջ հետ ուղևորվեց սկզբում Մարսել, այնուհետև Փարիզ, որտեղ նախ աշխատում էր բանվոր, ապա մատուցող սրճարանում։ Ադմինիստրատոր, մետր դոտել, ավակ մատուցող, նրանք բոլորը բղավում էին իմ շարքային մատուցողիս վրա, իսկ իմ բնավորությամբ մարդու համար հեշտ չէր ընդունել այդ ստորակարճ պաշտոնը։ Աշխատանքը երկար չտևեց, շատ շուտով Դելոնը գործազուրկ էր, սակայն նա հասցրել էր ձեռք բերել արվեստասեր ընկերներ, ովքեր այդ սրճարանի մշտական այցելուներն էին։ Այդ ընկերներից էր բիսեքսուալ Ժան-Կլոդ Բրիալին, հիմնականում նրա դրդմամբ էլ Դելոնը որոշեց դառնալ դերասան, իրար հետևից մերժումներ ու փակվող դռներ։ Դուք չափից շատ գեղեցիկ եք, ձեր կարիերան չի ստացվի։ Ի վերջո, ընկերները հասնում են Կան։ Ես մեղավոր չեմ, որ ծնվել եմ գեղեցիկ և գրավիչ, այդպիսին ստեղծել է իմ մայրը, թեպետ սկզբում ամեն բան մի քիչ այլ էր, նա ումով հիանում են, ում խնայում են, ում նախանձում են, կյանքը այլ ուժով է օժտում, քան նրան, ում ոչ ոք չի նայում, ում ոչ ոք և երբեք չի նախանձել։ Կաննում Դելոնի գեղեցկությունն արժանի գնահատեց ամերիկացի տաղանների որսորդ Հարի Ուիլսոնը։ Նա փոխարինող էր փնտրում վերջերս կյանքից հեռացած Ջեյմս Դինին։ Ուիլսոնը Դելոնին ուղարկում է հռոմ փորձերի, որոնք գոհացնում են պրոդյուսերներին, և Դելոնին 7 տարվա պայմանագիր են առաջարկում, պայմանով, որ պետք է սովորեր անգլերեն։ Ալենը որոշում է անցնել պարապմունքների, սակայն… Հենց այդ ընթացքում առանց որևէ պայմանի Ալենին հրավիրեցին, երբ միջամտում է կինը ֆիլմում նկարահանվելու։ Դա 1957 թվականն էր, ֆիլմի ռեժիսորը Իվ Ալեգրեն։ Մեկ ֆիլմը բավական էր, որ նրան նկատեին ոլորտի մարդիկ, ու լինեին նաև հաջորդ ֆիլմերը։ թվականին դերասանին հրավիրեցին Քրիստինա ֆիլմի նկարահանմանը։ Կինոնկարը, որը պատմում էր երիտասարդ սպայի և երաժշտի դստեր սիրո պատմությունը, սպասվող հաջողությունը չունեցավ։ Նրան հաջորդեց թույլ կանայք կատակերգությունը, ապա դպրոցականների ճանապարհը։ Դերասանական կրթություն չունեցող Դելոնը դերասանական վարպետություն սովորում էր հենց նկարահանման հրապարակում, իսկ նկարահանումներից հետո գնում էր սուսերամարտի դասերի, աշխատում իր խոսքի և դեմքի արտահայտության վրա։ Նա որոշել էր լինել առաջին։ Առաջին հաջողությունը Ռեմե Կլեմանի «Վառ արևիտակ» ֆիլմում Թոմ Ռիփլիի կերպարն էր, ռեժիսորը հետագայում պիտի խոստովաներ։ Այդպիսի եզակի լսողություն ունեցող դերասանը երանություն է ռեժիսորի համար։ Բազմաթիվ դերասաններ սովորում են միայն այն, ինչ նրանց ձեռնտու է։ Դելոնը միշտ պատրաստ էր կատարել ամենաանհավանական բաները։ Շնորհանդեսը Փարիզում էր 1960 թվականին, որից հետո միայն առաջին անգամ Դելոնի մասին խոսեցին որպես տաղանդի, ով կարողացել էր համադրել սատանայի հոգին և հրեշտակի դեմքը։ «Վառ արևիտակ» ֆիլմից հետո Ալեն Դելոնը հայտնի էր նաև Ֆրանսիայի սահմաններից դուրս, իսկ հաջորդ բումը ռեժիսոր Լուկինո Վիսկոնտի «Ռոկկոն և նրա եղբայրները» ֆիլմն էր, իսկ հետո արդեն Դելոնն ինքն էր ընտրում, որտեղ նկարահանվել։ Ամեն տարի նրա մասնակցությամբ էկրան էր բարձրանում մի քանի կինոնկար, և Դելոնը քայլ առ քայլ դարձավ ֆրանսիական կինոյի ամենաբարձր վարձատրվող դերասանը։ Յուրաքանչյուր ֆիլմի համար 100 միլիոն ֆրանկ չշացան նաև մրցանակները Ոսկե գլոբուսից մինչև Սեզար։ Այդ տարիներին նա ստացավ Բրիջիտ Բարդոյի «Տղամարդ» տեսակը՝ պիտակավորումը։ Կինոարտադրողների ու քննադատների համար բացահայտում համարվող Դելոնը չէր դադարում զարմացնել։ 1979 թվականին Դելոնը նկարվում է ռեժիսորներ Ալեքսանդր Ալովի և Վլադիմիր Նաումովի «Թերան 43» ֆիլմում։ Իր մարմնավորած կերպարի համար նա Մոսկովյան միջազգային կինոփառատոնում արժանանում է ոսկե մեդալի։
à désarticuler jour après jour, blesse mes pensées, tant de mots d'amour. 1983 թվականին Դելոնը դարձյալ հայտնվում է անսովոր դերում։ Սվանի սերը դրամայում դերասանը ստեղծում է արիստոկրատ միասեռականի կերպար, բոլորովին հեռու սրտակեր տղամարդու իր իրական կերպարից։ 1984 թվականին Ալեն Դելոնը նորից զարմացրեց քննադատներին Բերտրան Բլիեի «Մեր պատմությունը» դրամայում հարբեցող Ռոբեր Ավրանշեի կերպարով։ Սեփական իմիջը վտանգելով Դելոնն արժանացավ Սեզարի որպես լավագույն դերասան։ Դելոնը զբաղվել է նաև ռեժիսորությամբ, հետագայում պրոդյուսերությամբ։ Դելոնը նկարել է ավելի քան 20 ֆիլմ, որոնցից շատերը հսկայական կոմերցիոն հաջողություն են ունեցել, բայց սա դեռ ամենը չէ։ Մի անգամ մասնակցելով ձիերի վաճառքին հասկացավ, որ ձին կարող է լինել ոչ միայն հոբի, և բացեց ազնվացեղ ձիերի առաջին բուծարանը։ Իսկ երբ Բրազիլիայում էր, ուշադրությունը գրավեցին արևային ակնոցները մեծ ու ծանր շրջանակներով, վերադարձավ Փարիզ և շուտով թողարկեց թեթև, էլեգանտ արևային ակնոցների առաջին խմբականակը Ալեն Դելոն մակագրությամբ։ Ակնոցային հաջող բիզնեսին հաջորդեց մատչելի հագուստի վաճառքը ԱԴ մակագրությամբ, ապա հայտնի մակագրությունը հայտնվեց նաև օծանելիքի վրա։ Սեփական բրենդի լավագույն գովազդը ապահովում էր հենց ինքը, նա հագնում էր Ալեն Դելոն բրենդի կոստյում և օգտագործում նույն բրենդի օծանելիքը։ Շուտով 93 երկիր պատվիրեցին Ալեն Դելոն տղամարդու կոսմետիկա։ Անասելի դժվար է լինել Ալեն Դելոն, հատկապես դժվար է լինել Ալեն Դելոն ամեն օր, մի ամբողջ կյանք։ Դա հասկանալու համար պետք է գոնե մեկ օրով լինել իմ մաշկի տակ, բայց պետք է խոստովանեմ, որ դա միևնույն ժամանակ նաև հիանալի է։ Ես պատկանում եմ դինոզավրերի սերնդին, որին հաղթել են գաճաճները։ Իմ կինոն մահացել է և ես էլ նրա հետ։ Նրան սպանել են փողը, կոմերցիան, հեռուստատեսությունը։ 5 տարվա դադարից հետո 2008 թվականին Դելոնը կրկին հայտնվեց ֆիլմում։ Դերասանը մարմնավորեց կեսարին Թոմաս Լանգմանի և Ֆրեդերիկ Ֆորեստիեի Աստերիքսը օլիմպիական խաղերում կատակերգությունում։ Իմաստուններից մեկն ասելու չի սխալվել, ամուսնությունը չարիք է, բայց այդ չարիքն անհրաժեշտ է, սակայն ավելի ճիշտ է ասել ոչ թե ամուսնությունը, այլ կանայք են չարիք, այլ կերպ ասած կանայք անհրաժեշտ, կարևոր ու անխուսափելի չարիք են։ Ալեն Դելոնն անուղելի սրտակեր էր, նա կարող էր խելքահանանել ցանկացած կնոջ, լիներ հայտնի դերասանուհի, ֆոտոմոդել թե մարմնավաճառուհի, սակայն արդեն 70 տարեկանում Դելոնը պիտի խոստովաներ։ Ես շատ կուզեի, որպեսզի ինձ սիրեն այնպես, ինչպես ինքս ինձ եմ սիրում։ Նրա կյանքի հայտնի կանայք շատ են։ Ավստրիացի դերասանուհի Ռոմի Շնայդերը նրա առաջին լուրջ սերն էր։ Նրա հետ ոչ միայն խաղաց մի քանի ֆիլմում, այլև հասցրեց նշանվել։ Դա 1959 թվականին էր, այդպես 6 տարի։ Գործը չհասավ ամուսնության, Դելոնը վախենում էր մնալ հայտնի կնոջ ստվերում, հեռացավ դրան մոտ թողնելով 40 սև վարդ և գրություն։ Մենք նշանվեցինք, բայց չհասցրեցինք ամուսնանալ։ Մենք գրեթե չենք տեսնում իրար և բախվում ենք միայն օդանավակայաններում։ Մեր մասնագիտությունը թույլ չի տալիս մեզ խուսափել բաժանումից։ Ես վերադարձնում եմ քեզ ազատությունդ և պահում եմ ինձ քո սիրտը։ Ռոմիից բաժանվելուց հետո Դելոնի կյանքում հայտնվեց Նիկո Պավգեն, դերասանուհի և երգչուհի։ Շքեղ կյանք, շրջագայություններ երկրից երկիր, այդպես էր ապրում Նիկոն, մինչև կհանդիպեր Դելոնին։ Հանդիպումն ավարտվեց Դելոնի առաջնեկի ծնունդով, ում ծնունդին ու առհասարակ գոյությանը կատեգորիկ դեմ էր Դելոնը։ Ամենալավը ինձ մոտ 3 բան է ստացվում՝ իմ աշխատանքը, իմ առությունները և երեխաները։ Որդին Արին ծնվեց 1962 թվականին և կարծես հոր պատճենը լիներ։ Հետո ինչ-որ Դելոնը չեր ընդունում հայրությունը, փոքրիկի ծնունդը դարձավ Նիկոյի և Դելոնի բաժանման վերջնական պատճառը։ Արին 2 տարեկան էր, երբ Դելոնի մայրը իմացավ նրա գոյության մասին։ Թորանը վերցրեց իր մոտ, անգամ տվեց իր ազգանունը, մինչև որ Դելոնն ու որդին հանդիպել են 2 անգամ։ Ես
Դելոնի առաջին եւ միակ պաշտոնական կինը ֆրանսիացի դերասանուհի Նատալի Բարտելեմին էր։ Այս ամուսնությունն էլ սակայն երկար չտևեց։ Նատալին Դելոնին պարգևեց կրկին որդի Էնթոնիին։ Դա 1964 թվականն էր։ Էնթոնին հետագայում շարունակեց, որ ճանապարհը դարձավ դերասան։ Դերասանի ճանապարհ ընտրեցին նաեւ Էնթոնիի երեխաները։ Ալեն Դելոնի հաջորդ կինը դերասանուհի Միրեյ Դարկներում հետ ապրեց 13 տարի քաղաքացիական ամուսնությամբ։ Ալեն Դելոնի հետ սիրային կապը չշրջանցեց նաև Դալիդային։ Նրանք միմյան ճանաչում էին դեռահասության տարիներից, երբ դեռ հայտնի չէին ու հարևաններ էին։ Հաջորդ հանդիպումը 60-ականներին էր, երբ Դելոնն արդեն նշանված էր Ռոմի Շնայդերի հետ։ Դալիդան ճանաչելով Դելոնին երբեք ավելին չէր էլ սպասում։ Սիրային կապը երկար չտևեց, իսկ բաժանումից 2 տարի անց միասին զուգերկ կատարեցին։ Բարեր, որը շատ արագ դարձավ համաշխարհային հիթ։ Parler comme la première fois. Encore des mots, toujours des mots, les mêmes. Մանեկենուհի Ռոզալի Վան Բրեմենը դարձավ հաջորդը, բայց ոչ հերթականը։ 1987 թվականից նրանք սկսեցին ապրել միասին, իսկ 1997 թվականին կինը լքեց ծերացող դերասանին, ամուսնանալով նրա ֆինանսական գործընկերոջ հետ։ Միասին ունեցան 2 երեխա՝ Անուշկային և Ալենին։ Երկուսն էլ հետագայում ընտրեցին հոր ճանապարհը։ Ես երբեք չեմ վախեցել հայտնի լինելուց և ոչ էլ շատ փողից։ Ինձ մոտ գլխապտույտ ու վախ կարող է առաջանալ միայն այն մտքից, որ այդ ամենն իրականում ոչինչ է։ Այդ գիտակցումը ես կոչում եմ ուղեղի քաղցկեղ։ Միլիոնավոր կանանց կուրքը, հայտնի սիրեկանն ու 89 ֆիլմերի ռոմանտիկ հերոսն այսօր ապրում է միայնության մեջ, առանց ընտանիք, առանց կին և ընկերներ։ Ընկերներից նախընտրում է միայն շներին, նրանք թվով 35-ն են։ Նրանք կարծես մարդ լինեն, սակայն ավելի քիչ թերություններ ունեն։ Մարդը կարող է լինել սադիստ ու մի բանել ավելի, իսկ կենդանին ամենավատը, որ կարող է անել, ծաղկաթմբի մեջ մի զելն է։ Շները հավատարիմ են իրենց տերերին և տալիս են նրանց իրենց ողջ սերը, լինեն նրանք անտուն մուրացկան, Ֆրանսիայի նախագահ թե դերասան, միթե դա հրաշալի չէ։ Իննամ Կրչյան, Սնեժան Նաչալյան, Արավոտը Շանթում։ Դե ինչ Ալեն Դելոն, թե Դելոն Ալեն, որոշեք ինքներդ։ Իսկ կարևորն այն է, որ այս պահին կոմերցիոն դադար է մեր եթերում։ Ժամանակն է հիշելու մեր գործընկերներին։ Մեր հաղորդման հովանավորն է Ծաղկաձորի Ոսկու աշխարհ հյուրանոցային համալիրը։ Հյուրանոցում գործում է մանկական խաղահրապարակ, լողավազան, խաղասրահ, բարձրակարգամարներ ու հանդիսությունների ամենամեծ սրահը։ Ամանորի տոներին ընդառաջ ամրագրեք ձեր տեղերը Ծաղկաձորի Ոսկու աշխարհ հյուրանոցային համալիրում։ Ոսկու աշխարհ հյուրանոցային համալիր հեռախոս 010-58-30-06։ Մեր գործընկերն է նաև Ուրենի ռեստորանային համալիրը, ընտանեկան ու ընկերական ժամանցը կազմակերպելու հիանալի վայր։ Համալիրում գործում է նաև Ուրենի Պանդոկը, հայկական խոհանոցի հայտնի ուտեստներ, բարձրակարգ սպասարկում, լուսային և ձայնային հագեցվածություն և կենդանի երաժշտություն։ Այս ամենը անմոռանալի կդարձնեն ձեր կյանքի հիշարժան տոները։ Հանդիպման վայրը անփոփոխ Աշտարակի Խճուղի 2 Վահագնի թաղամասի դիմաց։ Հեռախոս 010-39-59-60։ Մեր հաղորդման հովանավորն է նաև Իմա ընտանեկան բժշկական կենտրոնը, որտեղ իրականացվում է բոլոր օրգանների համակարճային ախտորոշում, անոթների դուպլեքս հետազոտություն, հոդերի սոնոգրաֆիա, էլեկտրոնեյրոմիոգրաֆիա, նյարդերի և մկանների դիագնոստիկա և վիտամին D-ի ախտորոշում արյան մեջ։ Այս ամենը կատարվում է զեղչված գներով, իսկ Վահանաձև Գեղձի ստուգումը, ողնաշարի զննումը և 4-ից 14 տարեկան երեխաների թիճվակրության ստուգումը կատարվում է անվճար։ Իմա բժշկական կենտրոն, Հասցեն Մաշտոցի 33, կոտրակ 1, հեռախոսահամար 50-80-50։ Իսկ եթե շարունակում է օրվա դեղատոմս իր ժողովրդական խորհուրդներով։ Մենք շարունակում ենք ձեզ ներկայացնել առողջարար բաղադրատոմսեր և այս անգամ մեր ուշադրության կենտրոնում հայկական խորհրդանիշներից մեկն է։ Խոսքը նրան մասին է, նրան օգտակար կողմերն էլ կպարզենք Մարիամ Վահանյանի հետ։ Բարև ձեզ։ Նուրը համարվում է հայկական խորհրդանիշներից մեկը, բավական համեղ է, նույնիսկ միֆ կա, որ իբր նրան հատիկները 365-ն են, և այնուամենայնիվ նաև այնպիսի սովորույթ կա,
որոշ ազգերի մոտ իմ Հայաստանի ձերևս պահպանվել է, դա եզդիների մոտ, որ նորը խփում են պատին, հարսանիքի օրը, և եթե ինչքան հատիկ թափվում է ընտեղ նրանից, ուրեմն նշանակում է, որ այդքան երեխա պետք է ունենան։ Իհարկե, նրան մեջ կա միկրոէլեմենտների հզոր քանակություն, հաճախ այնպիսի կարծիք կա, քանի որ նրան գույնը կարմիր է, չէ՞, բոլորս դա գիտենք, և շատ ախորժելի, և հիմնականում տեսեք ինչքան լավ կարմիր գույն ունի։ Եվ հաճախ ասում են, որ արյունը շատացնում է, իհարկե դա թյուր կարծիք է, արյունը կարող է գեմոգլոբինի քանակությունը շատանալ միայն կենդանական սնունդ օգտագործելուց հետո, բայց նուրը ունի, պարունակում է հրաշալի միկրոէլեմենտների, վիտամինի, իհարկե վիտամին C շատ կա նրա մեջ, բջջանյութ կա, և այդ բջջանյութով է որոշվում, որ մեր օրգանիզմից ծանր մետաղները, խոլիստերինը և ի վերջո կազմավորվի նաև մեր կղանքը, որպեսզի օրգանիզմից դուրս մղվի։ Կարելի ասել, խթանում է նաև աղեստամոքսային տրակտի աշխատանքը, չթոնում, որպեսզի փորկապություն առաջանա, բայց եթե մենք օգտագործում ենք նրան կեղևը, այդ դեպքում արդեն կարելի ասել, եթե փորլուծություն է լինում, այս կեղևը մենք կարողանում ենք փորլուծությունը վերացնել, ուղղակի պետք է չորացնել տնային ջերմաստիճաններում, տան պայմաններում, հենց խոհանոցում, և օգտագործել ընդհանրապես նրան կեղևը, եթե թարմ է կամ եթե չորացած է, լցնում ենք ընդհանրապես 1-2 այսպիսի կտոր ջրի մեջ, և ընդհանրապես պետք է թողնենք տաքվաննայի մեջ 10-15 րոպե, այնուհետև կարող եք խմել, և յուրաքանչյուր անգամ, եթե կա խնդիր, իհարկե այն ունի տտպող համ, բայց վերացնում է վիրուսները, վերացնում է այն վնասակարը, միկրոֆլորան նորմալեցնում է օրգանիզմի ստամոքսի, և վերացնում է փորլուծությունը։ Նաև ասում են ատամնացավի դեպքում է, չէ, ցավազրկող լնդերի բորբոքման դեպքում, որպեսզի լնդերը առողջ լինեն, որպեսզի այն շրջանառությունը միկրոէլեմենտների հզոր քանակություն ունենա, չէ՞ որ նաև վիտամին C-ի քանակություն կա, և յուրաքանչյուր անգամ ասում ենք, որ եթե մենք վիտամին C-ենք օգտագործում ողողմանում լնդերում, բերանի խորոչում, ապա լնդերի և արյան շրջանառությունն է կարգավորում, և անոտների էլաստիկությունը ավելի կարգավորում է, չի թողնում, որ անոթը փխուր լինի, չէ՞ որ առանձնականությունը արյան անոթի, բազմիցս անգամ մենք ասել ենք, որ սիրտանոթային համակարգի համար վիտամին C-ը պետք։ Դա նշանակում է, որ անոթների պատերը առանձնական են, դա նշանակում է, արյունը նորմալ է, արյունը ջրիկանում է, խոլիստերինը վերանում է, և իհարկե դա նաև երջանկության ферմենտը, դրա համար վիտամին C-ը միանշանակ, և յուրաքանչյուր անգամ կարելի ասել, հիմա տարի-տարի ավելի վիճակը մեզ նորմալենում է, ինչու, տանտիկինների խնդիրները ավելի կարգավորվում են, ավելի լուծվում են, սուպեր մարկետներում բազմիցս բոլորս տեսնում ենք մաքրված այդ նրան հատիկները, մենք ընդհանրապես պետք է գնենք, պահենք սառնարանում, եթե նույնիսկ այո, հաճախ նույնիսկ ոչ թե ալարում են մաքրել, այլ ասում են մեր ձեռքերի տեսքն է վատանում, որովհետև այն սևացնելու հատկություն ունի, դրա համար խանութներում ամեն տեղ վաճառվում է մաքրված, կարող ենք պահել սառնարանում ընդամենը 5-10 օր, հաճույքով ուտել, և ամեն օր մեր 2 գտալ, եթե առավոտյան ուտում ենք, որոնք կարելի ասել, եթե մենք ուտում ենք, պետք է ուտել այսպես, հատիկներ հետը, մեջի կորիզը, ինչու, որտեղ հենց մեջի կորիզում է գտնվում բջջանյութի այն հզոր քանակությունը, որը մեր օրգանիզմին անհրաժեշտ է, և որը մեր օրգանիզմում մաքրող, ֆիլտրող և նաև խոլիստերինը իջեցնող դեր է կատարում։ Շնորհակալություն, այսպիսով նրան կեղևը, նրան հատիկները, թե պարզապես նուրը հյութի տեսքով, թող այն միշտ անպակաս լինի ձեր սեղանից, և հետևաբար առողջ կլինեք նաև դուք։
Լոնդոնի Կոմիտաս երկչախումբը մասնակցել է Լոնդոնում բաց երկնքի տակ կազմակերպված շարունակական համերգին։ Միջոցառում Անգլիայում մեծ արձագանք է ստացել, մինչև Սուրբ Ծննդյան տոները ամեն երեկո Լոնդոնի կենտրոնում Պիկադիլի հրապարակում հանդես են գալու տարբեր երկչախմբեր։ Իդեպ Պիկադիլի հրապարակը հանդիսանում է Լոնդոնի ամենակարևոր եւ ամենամարդաշատ տեսարժան վայրերից մեկը, ուր ամեն ժամ հազարավոր այցելուներ են լինում։ 6 մետր բարձրություն ունեցող բեմը, որի վրա ելույթ են ունենում երկչախմբերը, տեղադրված է Էրոսի արձանի շուրջ։ Կոմիտաս երկչախումբը համերգաշարի բացմանը ներկայացել է հայանվանի կոմպոզիտորների ստեղծագործություններով։ Այժմ աշխարհով 1 հայկական մշակույթի ստեղծագործ մտքի ու համառ աշխատանքով հաջողության հասնելու գաղտնիքների շարքից ձեր ուշադրությանն ենք ներկայացնում աշխարհի հայերի մասին պատմող տեսանյութը։ Գիտենք։ Հայեր, որոնք մեզ ստիպում են անհանգստանալ, հուզվել ու հպարտանալ։ Ազգանուններ, որոնք լսելիս սկսում ենք ավելի արժևորել մեր ազգանվան յան մասնիկը։ Մեր ժամանակների հերոսներ, ովքեր մեզ ստիպում են հավատալ հայի գենի ուժին։ Յուրի Հովանիսյան, հայկական ծագմամբ, ռուս միջուկային ֆիզիկոս։ Վերջին շրջանում հայ լրատվությունը սկսեց ակտիվ խոսել հայ ֆիզիկոս Յուրի Հովանիսյանի մասին։ Պատճառ այն հաստատումն էր, որ շուտով Մենդելեևի պարբերական աղյուսակում կհայտնվի 4 նոր տար և 4-րդ տարը անվանվելու է ի պատիվ հայ ֆիզիկոս Յուրի Հովանիսյանի։ Հայ գիտնական Հովանիսյանի կողմից հայտնաբերված տարը թվով 118-րդն է լինելու, անվանվելով Օգանեսոն։ Իդեպ Հովանիսյանի հայտնաբերած տարը համարվում է տարերից ամենածանրը։ Մոտ 10 տարի առաջ Հովանիսյանն ու իր թիմը հայտնաբերել է նաև Ֆլերովիում կոչվող քիմիական տարը։ Շատ հայերի նման Հովանիսյանների ընտանիքի պատմությունը ևս ձևավորվում էր Հայաստանից դուրս օտարության մեջ։ Այս դեպքում այդ Հայաստանից դուրսը Ռուսաստանի Դաշնությունն էր, և Յուրի Ցոլակի Հովանիսյանը ծնվեց Դոնի Ռոստովում 1933 թվականի ապրիլի 14-ին։ Հայեցի դասերակությամբ, բայց ոչ հայկական միջավայրում մեծանալով, 1956 թվականին նա ավարտեց Մոսկվայի ճարտարագիտության և ֆիզիկայի ինստիտուտը։ Ուսման տարիներին զուգահեռ նաև սեփական բացահայտումներն էր անում։ Իսկ արդեն 1976 թվականից նա Դուբնայի միջուկային հետազոտությունների Միացյալ ինստիտուտի միջուկային ռեակցիաների լաբորատորիայի փոխտնօրենն էր, ապա տնօրենը գիտական ղեկավարը։ Սակայն տաղանդավոր հայի մասնագիտական ու գիտական հաջողություններն այսքանով չեն ավարտվում։ Յուրի Հովանիսյանը նաև Փարիզի համալսարանի պրոֆեսոր է, Ֆրանկֆուրտի, Մեսինայի համալսարանների պատվավոր դոկտոր, և այսօր 83 տարեկան գիտնական է, 104-ից 108 ատոմային կարգահամարով արհեստական սինթեզի բնագավառում կատարված 11 հայտնագործությունների համահեղինակ է։ Արա Դարզյան, Լորդ Դարզի վիրաբույժ, լապարասկոպիկ վիրաբուժության առաջամարտիկ։ Արայի ընտանիքը ծագումով Թուրքիայի Էրզրում քաղաքից է։ Հայոց ցեղասպանությունից միակ ողջ մնացածները Լորդ Դարզիի հայրական կողմից մեծ տատներ ու նրա դուստրը՝ Արևալույսը։ Նրանք շաբաթներ շարունակ բոկոտ են քայլել Էրզրումից մինչև հյուսիսային Իրաք և ի վերջո հասել Իրաքի Մոսուլ բնակավայրը։ Հայրս Վարդգես այնտեղ է ծնվել։ Մոսուլում է ծնվել նաև Արան 1960 թվականին։ Մայրը Բաղդադից է։ Հենց Բաղդադում էլ Արան իմանում է իր հայրենիքի մասին։ Թեև երբեք Հայաստանում չէի եղել, ես մեծացել եմ այն գիտակցությամբ, որ հայ եմ։ Մենք գնում էինք հայկական եկեղեցի պատարագի, ես երգել եմ եկեղեցական երգչախմբում, սովորել եմ հայերեն, խոսել եմ տանը, ծնողներիս ու քրոջս հետ խոսում եմ հայերեն, իսկ ցեղասպանության տարելիցի օրը մենք միշտ աղոթում էինք եկեղեցում։ Թեպետ Արան ծնվեց Իրաքում, բայց միևնույն է, նրանք Իրաքում համարվում էին փախստականներ և կրթություն ստանալուց հետո որոշեցին հեռանալ։ Առաջինը հեռացավ 17 տարեկան Արան դեպի Իռլանդիա, հետո նրան միացավ քույրը, ապա ծնողները։ Իռլանդիայում Դարզին սովորեց կյանքեր փրկել։ Վիրաբույժների թագավորական և Դուբլինի Trinity College-ում նա ստացավ իր բժշկական կրթությունը և հետագայում նաև պաշտպանեց դոկտորական ատենախոսություն։ Այսօր Դարզին Բրիտանիայում ամենահայտնի հայն է, նա փրկել է անհամար հիվանդների ամբողջ աշխարհում։ Նա Մեծ Բրիտանիայի Թագավորական Միության ամենահին և հեղինակավոր գիտական ակադեմիայի անդամ է։ 2002 թվականին, երբ ընդամենը 42 տարեկան էր, թագուհին նրան ասպետի կոչում շնորեց բժշկության և վիրաբուժության ոլորտում ունեցած ավանդի համար։ Նա նաև թագուհու ամենամերձավոր խորհրդականներից է։ Լորդ Դարզին կառավարությունում աշխատել է առողջապահության նախարար և դարձել Լորդերի պալատի անդամ։
Չեմ կարծում, թե շատ հայեր կան, որոնք եղել են Լորդերի պալատի անդամ, բայց ես եւ առհասարակ աշխարի բոլոր հայերը Հայաստանում ավելի լավ կառավարում, քաղաքական եւ տնտեսական կայունություն ձևավորելու գործում կարևոր դեր ունենք։ Հենց սրա վրա էլ պետք է ծախսենք առաջիկա 100 տարիները։ Ինամ Կրչյանսն ճանաչել է հարավտաշանթում։ Մեր եթերում այժմ Գովաստ ֆոնդատարը։ Lonely Planet հրատարակության փորձագետներն Ամերիկայի Միացյալ Նահանգների Հյուսիսային Կարոլինա նահանգի Աշվիլ քաղաքը ճանաչել են լավագույն զբոսաշրջային ուղղություն 2017 թվականի համար։ Աշվիլը մի քանի անգամ ճանաչվել է նաև ԱՄՆ-ի լավագույն գարեջրային քաղաք, այնտեղ արտադրվում է մոտ 100 տեսակի գարեջուր, բայց Lonely Planet-ի փորձագետները նշում են, որ վերջին շրջանում քաղաքն աչքի է ընկնում նաև իր խոհանոցով եւ ճարտարապետությամբ։ Շտապեք։ Վարկանիշի երկրորդ հորիզոնականը զբաղեցրել է Վաշինգտոն նահանգը, որն աչքի է ընկնում իր բնապատկերներով։ Եռյակը եզրափակում է Նեբրասկա նահանգի մայրաքաղաք Լինքոլնը։ Դուբայի հրաշքների այգում ծաղկման շրջանի պիկն է։ Այդ հեքիաթային վայրն աշխարհի ամենամեծ ծաղկանոցն է։ Դրա տարածքը հավասար է ֆուտբոլի 10 դաշտերի։ Այնտեղ աճում է մոտ 45 միլիոն ծաղկի թուփ։ Այժմ մենք տեսնում ենք մեր էկրաններին, իսկ այգու գլխավոր տեսարժան վայրը համարվում է 800 մետրանոց երկարությամբ ու 3 մետր բարձրությամբ ծաղկե պատը։ Իսկ աշխարհի մի շարք երկրներում դեռ նոյեմբերի վերջից պատրաստվում են ամանորի տոնին, ինչպես նաև մեզ մոտ այժմ առաջարկում ենք շրջագայել մեր մոլորակի հայտնի քաղաքներով, որոնք արդեն զարդարվել են նոր տարվա տոնին ընդառաջ։ Ամանորի խանդավառությամբ այս օրերին վարակված է ողջ աշխարհը։ Տոնական մթնոլորտն ու բարձր դրամատությունն արդեն ապահովված են։ Ամանորի լույսերով արկայծող քաղաքների մասին հաջորդի։ Բելգիայի զարդարուն մայրաքաղաքն արդեն աշխարհին հիացրել է իր տոնական լուսավորությամբ։ Բրյուսելի Grand Plans կենտրոնական հրապարակում իր մոգական հմայքով արդեն շողշողում է գլխավոր եղևնին։ Հոյակերտ կառույցներն արկայծում են պայծառ ու երկներանգ լուսավորությամբ, իսկ տոնական մթնոլորտն ասես օծանված է բելգիական անուշահամ շոկոլադի ու վաֆլիի բույրերով։ Գերժամանակակից էներգախնայող լամպերով զարդարված 27 կառույցների լուսային շոուն կառավարվում է քաղաքապետարանից։ Լուսավարվող հրապարակը տոնական մթնոլորտ է ապահովում 24 ժամ շարունակ։ Տեղափոխվենք Լոնդոն, քաղաք, որն իր տոնական հանդերձանքով միշտ առաջինն է հիացնում աշխարհին։ Լոնդոնի ամենահեղինակավոր առևտրական փողոցը Օքսֆորդ Սթրիթը ավելի քան մեկ ամիս է ողողված է սուրբ ծննդյան լույսերով։ Լույսերի վառման արարողությունը մեկնարկել է դեռևս նոյեմբերին։ Հաջորդիվ լուսավարվեց Կարնաբի Սթրիթը, և այդպես հերթականությամբ, որպեսի քաղաքի բնակիչներն ու հյուրերը կարողանան ներկա գտնվել ու վայելել քաղաքի ձևավորման ամենագեղեցիկ պահերը։ Իսկ այսօր արդեն Լոնդոնն ասես վերածվել է հսկայական զբոսավայրի։ Տոնական գեղեցիկ միջավայրն ու տիրող խանդավառությունը ստիպում են մարդկանց անվերջ հիանալ ու լուսանկարվել։ Հազարավոր գունագեղ պողոտաների ծառուղիներն ու կառույցները, բրենդային խանութների ցուցափեղկերն ու տոնածառերն իրենց շքեղ զաթարանքներով գայթակղում են հազարավոր այցելուներին։ Աշխարհին հիացնում են ոչ միայն Բերլինյան սուրբ ծննդյան տոնավաճառները, այլև բուսաբանական այգի։ Բերլինի ամենադիտարժան զբոսաշրջային վայրերից մեկը համարվող այգին վերածվել է սուրբ ծննդյան հրաշքի։ Ողջ բուսականությունը արկայծում է բազմագույն լույսերով, այգու բացատներն ու ծառուղիները զարդարվել են ամանորյա պայծառ ատրիբուտներով։ Բուսաբանական այգին, որ այս օրերին վերանվանվել է Բերլինի սուրբ ծննդյան այգի, ամենաքննարկվողներից է համացանցում։ Հեղինակավոր զբոսաշրջային կայքերն այն հրճակել են ամանորի բերլինյան հեքիաթ։ Ավելի քան 2 միլիոն լամպերով առկայծող հրաշք այգու հեքիաթում հայտնվելու համար մեծահասակները պետք է չխնայեն 19 եվրո, իսկ իրենց անչափահաս երեխաների համար 14 եվրո։
Ամանորյա հեքիաթը կավարտվի հունվարի 1-ին։ Նրբագեղ զարդարանքներով զեթևեթող ռոմանտիկ Փարիզ։ Այստեղ ամեն ինչ սկսվել է նոյեմբերի 21-ին Ելիսեյան դաշտերի սուրբ ծննդյան լուսաբարման արարողությամբ, ինչին և մեծ անհամբերությամբ սպասում էին 100 հազարավոր մարդիկ։ Ապա ողջ քաղաքի մեծ ու փոքր փողոցներն ու պուրակները լուսավորվել են հազարավոր տոնական լամպերով։ Սիրո քաղաքին տոնական շունչ են տալիս նաև բրենդային հայտնի խանութների զարդարուն ցուցաբեղկերը, շքեղ տոնածառերն ու դեկորները։ Քաղաքի տարբեր հրապարակներում ու համայնքներում ամեն օր կազմակերպում են համերգներ, տոնական երգու պար, իհարկե ամենասիրված ու ամենասպասված ձմեռպապի մասնակցությամբ։ Փարիզն իր ամանորյա զարդարանքներով կգունավարվի մինչև հունվարի 8-ը։ Իդեպ արդեն մի քանի տարի է նորարարական լամպերի ու հատուկ համակարգի շնորհիվ Փարիզի տոնական լուսավորության վրա ծախսվում է 50 անգամ ավելի քիչ էլեկտրաէներգիա։ Միշտ հիասքան չուգայթակղից Սինգապուրը ամանորին ընդառաջ նույնպես զարդարուն տեսք է ստացել։ Ամենահեղինակավոր ու հայտնի Orchard Road փողոցն իր տոնական լույսերով գունավորվել է դեռևս նոյեմբերի 12-ին, միանգամից արժանանալով աշխարհի հիացմունքին։ Այժմ արդեն Սինգապուրը նման է հսկայական առկայծող լապտերի, ամենուր լուսավարտ կառույցներ են, գունագեղ զարդարանքներ, տոնական դեկորներ ու լուսային կամարներ։ Իրական հեքիաթի է վերածվել հռչակավոր Gardens by the Bay լուսաբանական այգին, վայր, որ ստիպում է հավատալ ամանորի հրաշքին։ Հազար ու մի զվարճանք, ժամանցի սպասված ու անսպասելի տարբերակներ և իհարկե շքեղ ու բարձրաճաշակ տոնավաճառ տոնական հաճելի գնումների համար։ Ահա այսպիսի ամանորյա հեքիաթային քաղաքներ։ Այսպիսին էր մոլորակի շուրջեջը, շուրջեցինք և վերադարձանք Հայաստան։ Տոնական տրամադրությամբ վարակվեցինք ու վերադարձանք։ Երբ նկատում եք, որ միշտ մեծամասնության կողմից եք, նշանակում է արդեն փոխվելու ժամանակն է, ասել է Մարկ Տվենը։ Իսկ ինչպես ասել է Օսկար Ուայլդը, տղամարդկանց քիչ են քննարկում, որովհետև նրանց հարկավոր է և հնարավոր է վերլուծել, իսկ կանանց միայն քննարկում են այն պատճառով, որ վերլուծելու բոլոր փորձերը ձախողված են նախապես։ Այսօր համար նախատեսել ենք այսքանը, մնացեք բարով։ Մինչ բարով։